Բարի երեկո, եթերում Սուրանկյունն է, որի առաքելությունը մեր իրականության Սուրանկյունները բացահայտելն է։ Այո, բացահայտում ենք և քննադատում, իսկ քննադատելու համար պետք է իմանալ ու հասկանալ։ Մենք գիտենք ու հասկանում ենք, մնում է հասկանան Սուրանկյուններ ստեղծողները։ Ամռան սկզբին լրատվամիջոցները տեղեկացրին մարզերում, հիմնականում Շիրակում ու Սյունիքում դպրոցների փակման մասին։ Մարտի կարտագաղթում են, գյուղերը դատարկվում ու առաջին դասարանցիներ չկան։ Խնդիրը այնքան լուրջ է, որ որոշեցինք բարձրաձայնել։ Շիրակի մարզ ուղևորված մեր նկարանող խումբը եղավ Աշոտկի տարածաշրջանի Վարդախպյուր գյուղում և զարմանքով արձանագրեց. Դպրոցը չի գործելու ոչ թե արտագաղթի, ծնելիության նվազման պատճառով, այլ աննպատակ արմարության հիմնավորումով։ Վարդախպյուրում մոտ 25 տուն կա և անգամ խորհրդային տարիներին տեղի դպրոցը առավելագույնը 10-15 աշակերտ է ունեցել։ Այս տարի առաջին դասարանցիներ չկան։ Աշակերտների թիվն էլ այնքան քիչ է, որ դպրոցի գործունեությունը վտանգված է։ Փոխարենը մարզի Վարդախար գյուղում իսկապես մտահոգիչ փաստ են կարցանագրել։ Այստեղ ավելի քան 100 դպրոցի հասակ կա, ժամանակին դպրոցել է եղել։ Դեռևս 2000 թվականին վթարային դարձած շենքը քանդել են, խոստանալով կառուցել նորը։ Իսկ մինչ այդ ծնողներին խորհուրդ են տվել երեխաներին ուղարկել մոտ 4 կիլոմետր հեռավորությամբ գտնվող նոր կյանք գյուղի դպրոց։ Նրանք էլ հրաժարվել են։ Խիստ ծմրանը, վաղ առավոտյան, այդքան ճանապարհ, 6-ամյա երեխաները հազիվ թե կարողանային անցնել։ Ստիպված իբրև դպրոց հարմարեցրել են գյուղապետարանի շենքը ու պարապմունքներ անցկացրել։ Գյուղապետարանը շրջիկ է դարձել, աշխատելով օրը 1-ի տանը։ Տարիներն անցել են, դպրոցի նոր շենք այդպես էլ չի կառուցվել։ Մարդիկ կորցրել են հույսը։ Ինչու՞, ում մեղքով և կլուծվի արդյոք հարցը, փորձել է պարզել Շուշանիկ Միրզոյանը։ Ներկայացնում եմ «Սովորեցնելով սովորենք» տեսանյութը։ Շիրակի մարզի Վարդախպյուրի գյուղապետարանն է, նույն շենքում, մոտ 20 քառակուսի մետրանոց մի սենյակում է գործում նաև տեղի այսպես կոչված դպրոցը։ Այս է ձեր դպրոցը։ Այս է դպրոցն է։ Գյուղում մենակ ուսուցիչ, տնօրեն չկա, այլ ինչ տնօրեն։ Տարական դպրոցի կարգավիճակ է չունիմ գյուղի դպրոցը։ Մամուլի հրապարակումներում այս դպրոցի անունը հաճախ է շահարկվում։ Արտագաղթ կա, երեխա չկա։ Հենց սրանք են նշվում որպես դպրոցի փակման հիմնական պատճառ։ Պարզվում է, գյուղում միշտ էլ դպրոցահասակ երեխաների պակաս է եղել։ Խորհրդային տարիներին այստեղ, այս սենյակում առավելագույնը 15 երեխա է պարապել։ Դպրոցը երբևէ շենք չի ունեցել։ Որ դասարանն է ստեղ դասարանը։ Առաջին 4-րդից գնում ուսանող։ Հարևան գյուղ, այդքան կիլոմետր է։ 3-5 կիլոմետր։ Երբևէ դպրոց չեք ունեցել շենք առանձին։ Էս է երևի մի դպրոց։ Քանի հետ բնակիչ կլինի ձեր գյուղում, քան տուն է։ Այս տարի առաջին դասարանցիներ գյուղում չկան, ու այս իրավիճակում նման դպրոցի փակումը տրամաբանական է, որքան էլ որ սխալ լինի։ Պատուհանների դուսային թրջում ֆիզկուլտի ժամանակ։ Սա էլ արդեն մարզի Վարդախարի դպրոցն է, ավելի ստույգ այն, ինչ մնացել է շենքը քանդելուց հետո։ Ֆլորան ժամանակին սովորել է այստեղ, այսօր աշխատում է գյուղապետարանում։ Ասում է ժամանակին նախքան քանդելը մարզպետարանի ու քաղաքաշինության նախարարության ներկայացուցիչները խոստացել են կառուցել նորը, սակայն խոստումը մնացել է օդում։ Դպրոցը ճիշտ է վտարային վիճակում էր, բայց դպրոցը չքանդվեց։ Մենք ունեցանք կառավարության կողմից հաստատված ծրագիր, հաստատվեց 200 միլիոն դրամով նոր դպրոց կառուցելու համար հենց դպրոցի տարածքում։ Դպրոցը պետք է սաշկվեր այն մասում։ Այստեղ դպրոցի նոր շենք են երազում բոլորը, Ալբերտիկը ևս, սակայն տեսախցիկից ամաչում է, և գյուղացիների ցանկությունը բարձրաձայնում է նրա տատիկը։ Լավն է դպրոցը։ Հա։ Խիա լավը, փոքր չի։ Սա չէ, մենք ուզում ենք, որ մեզ դպրոց ծակեն, սարքել ենք, կգնենք ցած բոլերի մեջը։ Մեր այս քանդած դպրոցն ավելի հետաքրքիր էր, ավելի լավ էր, քան ստենդեղ։ Եթե չխոստանային նորը կառուցել, դպրոցը չէին քանդի, այսօր էլ երեխաները կպարապեին նորմալ պայմաններում, ոչ թե գյուղապետարանի նախկին շենքում։ 2000 թվականից մի քանի անգամ դպրոցի շինարարությունը ներառվել է դպրոցաշինության պետական ծրագրում, որի պատասխանատուն քաղաքաշինության նախարարությունն էր, սակայն ինչ-ինչ պատճառներով հետո դուրս է մնացել ծրագրից։ Գումար հատկացրել են, դատարեց երկու անգամ։ Պատճառաբանը։ Դե պատճառ չկա, ըստ երևույթի տեղափոխել են ուրիշ մեկ այլ դպրոցի վրա, որոնք որ արդեն կարածել են այդ ծրագրին, տերեղնին տանեն իրանց մոտ։ Տարիների ընթացքում թե մարզպետարանում, թե նախարարությունում յուղի խնդրի մասին մոռացել են։ Ավելին, դպրոցի շինարարությունը որակել են ոչ նպատակային և ծնողներին խորհուրդ տվել երեխաներին ուղարկել հարևան յուղի դպրոց։ Ուզեցան ապացուցեն, որ տնտեսապես ծեռնտու չէ, հարևան համայնքում դպրոց են կառուցում և այլ և այլ։ Դե 3 կիլոմետր ու կես, 6 տարեկան երեխան ոնց է գնալու, երկու հատ
ճանապարհ է կդրելու անցնելու։ Այսօրվա դրությամբ իմ երախեսը ինչի՞ պետք է աշտա։ Նոր կյանք, նոր կյանք ի՞նչ կորձունի։ Համայնքային իշխանությունն էլ լսել է գյուղացիներին ու հարցելուց էլ ինչպես կարողացել է։ Այն շենքային պայմանները, որտեղ այսօր մենք դասեր ենք անցկացնում, հարմարեցված պայմաններ են, եւ եթե այսպես խորանանք շատ իմաստներով գուցե չհամապատասխանեն այն ստանդարտներին, որ պետք է լինի։ Գրատախտակին շատ մոտ է երեխաների նստարանները։ Բենզինը սալարկեն գգրել, ստեղ տանին որ դպրոցի մար ջուր բերեն, որ դպրոցը լվան, որ երեխեքը կմաքուր դպրոց հաճախեն։ Այս փոքրիկ շենքում ավելի քան 100 աշակերտ է սովորում։ Թե ինչպես են տեղավորվում, հայտնի չէ, սակայն այլ տարբերակ չունեն։ Գյուղացիները թակել են հնարավոր բոլոր դռները։ Անարդյունք։ Խապին, քանդին, ես օրորնել հա, թողին դարդակ այն ծոսկե ձգնիկի տաշտագն է, բալա ջան։ Քաղաքաշինության նախարարությունից պարզաբանում ստանալ չհաջողվեց նաև մեզ։ 2000 թվականից ի վեր մի քանի նախարար է փոխվել։ Քաղաքաշինության վարչությունում այսօր նոր մարդիկ են աշխատում։ Նրանք քննքին տեղյակ չեն։ Որևէ կոնկրետ պատասխան չստացանք նաև Շիրակի մարզպետարանում։ Մեր այցելության 1 ժամվա ընթացքում տեղի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչությունում չկարողացան կողմնորոշվել։ Որ վարչություն մեզ ուղարկեն։ Հեռախոսը համար տվեցին, ասացին զանգահարեք։ Ինչներ կանգնում եք։ Եսօր չէի վաղը Տեգուզ Արաբոյանը տեղում լինել էլի։ Տեղանի որ ծրագրի մեջ մտած է, բայց հետո շինի հետագա ճակատագիրը կառուցվել է եւ այլն։ Դա ասենք անգամ գյուղացիները այլ պատասխան չէին էլ ակնկալում։ Նրանց միակ հույսը երկրի նախագահն է։ Դե հուսով դեմ էլի եսիմ։ Իդեպ, տեսանյութն արդեն պատրաստ էր, երբ տարածվեց Երևանի դպրոցներից մեկին վերաբերող ավելի սարսափելի լուր։ Երևանի թիվ 27 հիմնական դպրոցի տնօրենը 2009-2012 թվականների ընթացքում 6 աշխատանքային պայմանագիր է կնքել տարբեր անձանց հետ, որոնք փաստացի չեն կատարել իրենց աշխատանքային պարտականությունները, սակայն աշխատավարձ են ստացել։ Աշխատավարձը իրականում դուրս էր գրվել, սակայն դրանք հյուրացրել էր դպրոցի տնօրեն Սուսաննա Սարգսյանը։ Դեպքի առնչությամբ հարուցվել է քրեական գործ։ Որոշումը կայացվել նշված դպրոցի տնօրեն Սուսաննա Սարգսյանի պաշտոնավարությունը ժամանակավորապես դադարեցնելու մասին։ Քանդված դպրոցը հեշտ է վերականգնելը, սակայն հավատը ուսուցիչ անունը կրողների նկատմամբ դժվար։ Շուշանիկ Միրզոյան, Հովանես Չապարյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Նախորդ շաբաթ անդրադարձել ենք սահմանամերձ Բագարան գյուղի խնդիրներին։ Այստեղ ոչ ճանապարհը, ոչ դպրոցի մի կարգին շենք, ոչ գազամատակարարում, ոչ էլ խմելու ջուր։ Սակայն բնակիչները իրավասում արմիններից խնդրել էին ընդամենը ապահովել իրենց երթևեկը։ Արդեն մի քանի ամիս ոչ շահութաբեր լինելու պատճառով չէր աշխատում գյուղի մարտկենտրոն արմավիրին կապող միակ միկրոավտոբուսը։ Բագրանցիները մեկուսացվել էին արտաքին աշխարից։ Մեր անդրադարձից 2 օր անց տրանսպորտը սկսեց աշխատել։ Արմավիրի մարզպետարանից մեզ տեղեկացրել են, որ մեկ միկրոավտոբուս ամեն օր առավոտյան եւ երեկոյան ուղերթ է իրականացնում։ Միկրոավտոբուսը այսօր էլ է վնասով աշխատում, սակայն խոստացել են, որ գծից դուրս չի բերվի։ Գծատիրոջ հետ պայմանավորվածությամբ մարզային իշխանությունները վնասը փոխհատուցելու համար ինչ-ինչ արտոնություններ են տվել նրան, թե ինչպեսի չմանրամասնեցին տվյալ դեպքում, դա կարևոր էլ չէ։ Սուրանկյունը քաղաքացիներից պարբերաբար ազանգեր է ստանում սննդի որակի վերաբերյալ։ Վերջին բողոքները ոլորտն ուսումնասիրելու առիթ դարձան։ Կարծում եմ շատերն են գնել սննդամթերք, որի պիտանելության ժամկետն անցած եղել, փաթեթավորումը բացելիս կամ օգտագործելիս, սակայն զգացել են, որ փչացած են։ Խնդրի ձևակերպումը հետևյալն է. սննդամթերքի պահպանման ոչ համարժեք պայմաններ և մագնշման կեղծում։ Գաղտնիք չէ, որ շատ խանութներում մանավանդ ամռանը խախտվում են սննդամթերքի ջերմային պահպանման կանոնները։ Սա չի կարելի պնդել սուպերմարկետների դեպքում, քանի որ դրանցում կան կենտրոնացված օդափոխության համակարգեր և չկան չաշխատող սառնարաններ։ Ուստի եթե փոքր խանութից գնված, պիտանելության ժամկետը չանցած, սակայն փչացած սննդամթերքի պարագայում կարելի ասել, որ պատճառը պահպանման կանոնները խախտելն է, ապա մեծ խանութների սննդամթերքի դեպքում միտում չնկատել հնարավոր չէ։ Ինչ են անում սննդամթերքի որոշ անբարեխիղճ արտադրողներ։ Ազանգողները պնդում են, որ ժամկետանց ապրանքի վրայից մաքրում են մագնշումը ու նոր ժամկետ տպում։ Կարծում եմ երկար մտածել պետք չէ երկրորդ տարբերակը գտնելու համար։ Կարելի է պարզապես սննդամթերքը նորից փաթեթավորել, մանավանդ եթե խոսքը ստվարաթղթե կամ պոլիէթիլենային փաթեթավորման մասին է։ Այնպես որ մնում է ինքներս մեզ համար տարբերակ ենք վստահելի և աչպարար արտադրողներին, գնելով միայն քիչ թե շատ վստահելիների արտադրանքը։ Նելի Արությունյան անցնող շաբաթ փնտրել է այլ տարբերակներ, հաջողվել է թե ոչ կիմանաք պարենային աչպարարություն վերնագրված տեսանյութից։
Ամառվատապը 1 գավաթ գարեջրով եւ դրա համար նախատեսված ապխտած մթերքներով մեղմելու շատ պարզունակ նախաձեռնությունը միշտ չէ որ կարող է հաջողությամբ ավարտվել։ Վարդանը դրանում համոզվել է սեփական փորձով։ Գնել է սուպերմարկետից գարեջուր եւ հավի ապուխտ, բայց հաճելի սպասումների փոխարեն ստիպված է եղել դիմանալ անտանելի գարշահոտությանը։ Մի շաբաթ 10 օր առաջ սուպերմարկետից գնել եմ հավի ինչն ասում պիվայի համար, ինքն էլ ժամկետի մեջ ա եղել, թե ինչն ա պատճառը, չգիտեմ, ժամկետանց ա, թե ամիս ամսաթիվն են փոխում, ինչ են անում, ամենայն դեպս ինքը փչացած ա եղել, այլանդակ հոտեր գալիս, նեխածի, սենյակում մի 10 րոպե հետո էլ նստել հնարավոր չէր էս հոտից, տեսեք ինքը սենց էլ տեսքից նորմալ ա, բայց բացում ես իրանից այլանդակ հոտ ա գալիս։ Դա առնվազն կամ փոխված է, հավանական տարբերակը ժամկետները, իսկ երկրորդը հնարավոր է, որ ոչ ճիշտ պայմաններում պահպանված լինի տվյալ ապրանքը։ Հավի ապխտած ոտքեր արտադրող կազմակերպության տնօրենը բացառում է, որ արտադրանքը անորակ եղած լինի կամ առավել ևս ժամկետի հետ կապված աճպարարություն արված լինի։ Նրա համոզմամբ նման դեպքերում մեղքն ավելի շատ իրացնողներինն է։ Վերջերս սպառողներին անընդհատ քարոզվում էր, որ չխապվելու եւ սեփական առողջությունը ոմանց գրպանները լցնելով չքայքայելու համար ուշադիր լինեն սննդամթերքի պիտանելության ժամկետների նկատմամբ, գնեն միայն ժամկետի առկայությամբ մթերքներ։ Իրազեկում նստամենայնի զգալի արդյունք էր տվել, ինչն էլ հավանաբար մի քիչ նեղներ գցել արտադրողներին, ներգրողներին եւ իրացնողներին։ Չհաշտվելով եկամուտ կորցնելու փաստի հետ նրանք ակնհայտորեն անցել են հակագրոհի։ Ներկայում սննդամթերքի փաթեթների վրա պիտանելության ժամկետը հիմնականում նշված է, բայց արդյոք այն համապատասխանում է արտադրման իրական ժամկետին։ Վրայից փոխվում է, փոխում են, թազեն դնում են, նոր ժամկետով նորից վաճառում են։ Շատ բաներ են, մենակ էս չի, որ այդ ձև են անում, շատ բաներ են այդ ձև անում, ժամկետները փոխում են, նոր անձամ տեսել եմ, որ մեքենայից դատարկում էին, մեքենայի մեջ կանգնած, իրանք ժամկետները փոխում էին, մեկը փոխում էր, մյուսը կպցնում էր։ Տեսեք ինչ են անում, ասենք այդ բամբաներկանները, շոկոլադները այդքան չեն անում, բայց հիմա անում են, ժամկետների վրա կպցնում են այդ նակլի հյուշին, նույնիսկ տակացնելուց պոկելոց, ինքը իր հետ է տակի, ժամկետը փոխում է։ Ապրանքա, որ միանգամից տալիս ես, քեշով տալիս են փողը, դե այդ եթե չծախվով արդեն մնում է խանութի վրա, ժամկետները ձևեր կա փոխելու, ասենք ապրանքը մնաց խանութի վրա, ժամկետը անցավ, վեկալում են, փոխում են ժամկետը իրանց ձևերով, ասենք կարակ ենք տպել մի յաշիկ, ժամկետը անցել է, ինչ են անում, ժամկետն է յաշիկի վրա, իրանք վեկալում փաթեթավորում են, պուճուր առանձին, խփում է փաթեթավորված այս ինչ ուրը, դենում ծախում է, արտադրության ժամկետը դե չկա վրա, կանֆե տեղենն էլ դենդե շատ ապրանքներ կա, որը դեն շատով են ստանում, տանում են, տենց նույն վիճակն է ստացվում։ Գուրգենը մի քանի տարի է աշխատում է որպես առաքիչ, իրացման մեծ ու փոքր ցանցեր է առաքել տարբեր ապրանքներ, թե ներկրված, թե տեղական արտադրության։ Տարիների ընթացքում հմտացել է ոչ միայն իր գործում, այլև ծանոթացել է ապրանքների մատակարարման և իրացման գործընթացի համարյա բոլոր մութ կողմերին։ Ապրանքներ կա, որ իրանց հենց այդ յարլիկի վրա են խփած, արտադրման օրը ինչա ոնց է, այդրան ժամկետը երբ որ պրծանում է, հետ ենք տանում, հետ տարար ինչ են անելու, այդ ապրանքը ոչ չեն թափելու, վեկալում են, ասենք են վակումնի պակետներ ա, բաներ ա, այդ օբշի յարլիկը պոկում են, մի հատ թազեն են խփում թազա թվով, էլի գնաց մի 6 ամիս ասենք պետք է կանա, ու նորից հետ են բերում, խորդում են, հիմա իմ վերած ժամկետն անցած ապրանքը, այն մյուս առաքիչը կարող է թազի տեղ տանի նույն խանութում տա։ Երբ ուզենան կարան ժամկետը փոխեն, ոչ մի պեչատ չկա, բան չկա, ես իրանք իրանց համար խփում են, ես դա ի՞նչ է նշանակում։ Եթե ժամկետ են խփում, թող էսի դնեն թղթի ցելոֆանի մեջ, որ ոչ մեկ չկարանա փոխի, խեն դուրսը դնում։ Թրջում են, փոկում են, թազն խփում են վրան, ինքը գնաց։ Ասենք ներկրողը բերեց տարբեր տեսակի շոկոլադներ եւ այլն պիչենյաներ, մսամթերք, ինչի՞ չէ, երշիկներ բան, եւ կարող են շատ հանգիստ
ժամկետները փոխել։ Մելիտա Հակոբյանի համոզմամբ ամենից հաճախ կերծվում են ներկրվող ապրանքների ժամկետները։ Նույնիսկ այն դեպքում, երբ հատկապես թանկարժեք ապրանքների վրա ժամկետը նշվում է նորագույն, թվում է թե չկերծվող տեխնոլոգիաների միջոցով, բայց դրա կերծելն էլ Հայաստանում պարզվում է խնդիր չէ։ Հիմա դրա համար ընդհանուր առմամբ ամբողջ աշխարհում այս ձևի է նախատեսված, որ բանը ասեղների նման որ կա, դրանք են խփում։ Դա է ճիշտը, մեկ էլ հատուկ շտամպ կա, որ խփում է ժամկետը արտադրման և պիտանելության։ Այդ էլ խփումը էլ նա չես ջնջի, եթե վրեն ինչ-որ բան չկպցնես, այդ էլ, բայց այդ որ ասեղներով խփումը, եթե վրեն բան ես կպցնում, սպառողը կարող է շատ հանգիստ այդ ժամկետը այստեղ ձեռքով անի, եթե ասեղներով կպցրած է, խորտուբով թարմա։ Շատ եմ լսել, որ ասում են ինչ-որ ցեղ կա պատպոլնի լազերնի, ինչ-որ շիշկեքի ա մի հոգու, մի քանի հոգու, դսից բերած լավ ապրանքները են, որ ժողովուրդը մտածում են ժամկետը տեղն ա, լավն ա, հեն թանգանաց երշի կեղեն ա, կանֆե տեղեն ա, որ ուպակով կեքի վրեն այդ լազերնի հենց լավ որակով ուժը խփած ա, ինքը ֆիրմա վարիանտով ոչ մի բան կպցրած չի վրեն, տանում են ինչ-որ լազերնի ինչ-որ ձևով փոխում են, նայում ես դու վրեն էլի տոշնի խփած ա, անենց է չի, որ բանը կպցրած վրեն ինքն ա, իրա սեռո գոտնստը տեղն ա, բայց դե ուժը կարող է տարին անցած ժամկետը անցած ինչ-որ ապրանք ա, ու հետ էլի փոխում ծախում են։ Ժամկետի կեղծման գործում հավասարապես հմտացել են թե ներկրողները, թե արտադրողները և թե իրացնողները, կորուստները ոչ մեկին ձեռնտու չեն։ Մեր մոտի շատ արտադրողներն էլ այդ ցեխի հետ համագործակցում են, իրանց ապրանքներն էլ, դսի ապրանքներն էլ տանում են, սաղ է ժամկետի հետ կապված հարցերն է տեղում լուծվում ա, հնենց որ կորուստ չեն ունենում, սա տակ տալու մոմեն չի լվում էլի։ Կան արտադրողներ, որ հետ չեն վերցնում իրենց ապրանքը, ոնց ուզում ես սաղացրու, տվել եմ, մի անգամից գումարը ստանում են, իրան գնում, սո, կամ դա մնում է արդեն տվյալ խանութի վրա, նրանք էլ ինչ-որ կերպ պտի տակից դուրս գան, որպեսի վաճառեն։ Մեր երկրի օրենսդրությունը շատ ապրանքների դեպքում չի հստակեցնում, ինչպես պետք է նշվի ապրանքի պիտանելության ժամկետը։ Իսկ սա նշանակում է, որ միանգամայն թույլատրելի է նշել այն կպչում թղթիկի վրա և կպցնել ապրանքի փաթեթին։ Կարող է նույնիսկ առաքիչը խանութի ճանապարհին ֆիրմայի պիտակի վրա թողնված ազատ մասում գրիչով գրել այդ օրվա ամսաթիվն ու անգամ խանութ մտնելու ժամը։ Սակայն երբ է իրականում արտադրվել տվյալ մթերքը, սպառողը երբեք էլ չի իմանա։ Մենք հույսներս դրել ենք մաքսավորների վրա, հետո խանութի տնօրենների, խանութի աշխատողների, բոլորի վրա, այսինքն եթե իրենք իրենց թույլ տան խախտելու, խախտեն։ Տեղական հավարտադրող ընկերության ավտոն ուկրաինական հավ էր բարձում տանում, ինչ պետք է անեն, փաթեթավորում են հայկական հավի տեղ, վերում տալիս են խանութներին, դե առնողն էլ առնում ա, գիտի թե տեղական հավ ա առնում, էլի։ Մեր խնդրանքով Վարդանը կրկին համտեսեց հավի ապխտած ոտքերից, որի պիտանելության ժամկետը սպառված չէր։ Համը լավագույնը չէր, բայց հոտին այս անգամ դիմանալ կարելի էր։ Մի թեթև կա այդ հոտը, մի թեթև։ Սննդամթերքի վրա ժամկետի առկայությունը հիմա արդեն շատերի կարծիքով երաշխիք չէ, որ գնում են թարմ և անվտանգ սնում։ Ակնհայտ է, որ դրա նշման թերի մեխանիզմները սպառել են իրենց և հարկավոր է մտածել նորի, ավելի հուսալիի մասին։ Հուսալի համենայն դեպս այնքան ժամանակ, մինչև մեր հնարամիտ արտադրող ներկրող և իրացնողները չեն գտնի նաև նոր մեխանիզմները կեղծելու եղանակները։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությանն ուղղված մեր հարցերով ակնկալում էինք ստանալ վերանշված խնդիրների շուրջ որոշակի պարզաբանումներ։ Մասնավորապես, որքանով են ըստ ծառայության հուսալի ներմուծվող և տեղական արտադրության սննդամթերքի տուփերի փաթեթների վրա նշված պիտանելության ժամկետի ներկայիս մեխանիզմները, արդյոք ծառայությունը չի ստանում ահազանգեր պիտանելության ժամկետում եղած մթերքի անպիտանության մասին, ինչպես է վերահսկում ժամկետան սննդամթերքի ոչնչացման գործընթացը, մտադիր արդյոք ծառայությունը նախաձեռնել օրենսդրական փոփոխություններ, որպեսզի ժամկետի նշման ավելի հուսալի և բազմակի փոփոխման չենթարկվող մեխանիզմներ սահմանվեն։ Սակայն մեր հարցերին պատասխանող մասնագետ սննդի անվտանգության պետական ծառայությունում այդպես էլ չգտնվեց։ Նրանք վայելում են վաստակած հանգիստը։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սուրանկյուն։ Նախորդ թողարկմանը ներկայացրին աշակերտների ծնողների բողոքը, որոնք դժգոհում էին աշխատանքային տարատեսակ տետրերի և դասագրքերի գնման պարտադրանքից։ Անսող շապը թեմայի շուրջ խոսեց քաղաքապետանի հարակրթության վարչության պետ Գայանե Սողոմոնյանը, նշելով, որ քաղաքապետը խստորեն հանձնարարել է բաց արել և վերացնել այդ երևույթը։ Հիշեցնեմ Սուրանկյան թեժգծի հեռախոսահամարը 098 80 91 93։
Պարտադրանքի կրկնության դեպքում անմիջապես զանգեք։ Բոլոր մարդկանց զգտումը երջանկությունն է, այլապես հաջողություններն էլ լիակատար չեն լինի։ Երջանկության սահմանը, սակայն, տարբեր մարդկանց համար տարբեր է։ Ասում են, երջանկությամբ է ավարտվում հոգու դասյարակությունը, որն ընդունակ է բարու և գեղեցկության։ Սա, ասում են, փողի ուժով, իրենց երջանիկ համարող հատկապես այն երիտասարդների համար, որոնց հոգին միշտ էլ դատարկ կմնա։ Տաթև Մեսրոպյանի տեսանյութի հերոսների համար երջանկությունը մի փոքր հողակտոր ունենալն է, որպեսզի կարողանան տեղադրել իրենց կիսախարխուլ տնակը և բաց երկնքի տակ չմնան։ Սակայն երջանկությունը օդում չի ճախրում, այն աշխատանքով է ձեռբերվում, իսկ աշխատանք գտնելը այնքան էլ հեշտ չէ։ Դե արի ու երեք անչափահաս երեխա մեծացրու 35,000 դրամ նպաստով և ամեն օր ավելացրու պարտքերդ։ Այդ ընտանիքի հայր կոչվածի համար իհարկե ամենահեշտ է եղել հեռանալն ու անդարտ ապրելը։ Փույթ չէ, թե զավակները քաղցի պատճառով անկուն գիշերներ կլուսացնեն։ Իսկ թե ինչ հոգեբանությամբ են մեծանում սոցիալապես անապահով ընտանիքների երեխաները, ինչպեսի քաղաքացի են դառնալու, հասարակությանը չի հետաքրքրում։ Մեզանում շատերն են առաջնորդվում, ուրիշի ցավը հիմա չէ սկզբունքով։ Մինչդեռ այդ հանցավոր անտարբերությունն է նաև պատճառը, որ դժբարանում են քաղաքացիական հասարակություն կառուցել և մեզ նեղություն չենք տալիս մտածելու։ Այսպես որ շարունակվի, ուր ենք հասնելու։ Գուցե անայություն։ Այժմ երջանկությունը հոգու դասյարակություն տեսանյութը։ Մայթեզրի շարժական այս տնակում Ալինա Ավդալյանը միայնակ 3 անչափահաս է մեծացնում։ Երիտասարդ կինը գնչու ճակատագրի է արժանացել։ 15 տարի առաջ աղավնատուն գյուղից հարս է եկել Երևան ու մշտական օթևան չունենալու պատճառով տնից տուն տեղափոխվել։ Ամուսնու անգործության պատճառով տարիների ընթացքում ընտանիքի սոցիալական վիճակն ավելի է վատթարացել, և չկարողանալով վճարել վարձակալած բնակարանների վճարն արդեն 4 տարի է տեղափոխվել են այն թափի մետաղի ջարդոնի վերածված մեքենաների գերեզմանոց և ապրում են այս շարժական տնակում։ Առաջարկեցին, որ վաճառքի տեխնիկաներ կա, կարող են գալ դոմիկում ապրել, պահակություն անենք, իրանք մեզ գումարը կվճարեն։ Հա մեզ համար լավ կլինի, համ իրենց համար։ Այդ է պայմանավորվանք, որ դոմիկը մնա մեզ, ամեն ամիս 50,000, այդ գումարը պահում էր, դոմիկի գումարը դուրս եկա։ Երեխաների հաճախ անցկացրած սոված գիշերները հորը աշխատելու չեն մղել, և կնոջ կշտամբանքներն այլևս չլսելու համար 1.5 տարի առաջ հեռացել է և օր-օրի ավելացող հոգսերի հետ նրանց միայնակ թողել։ Չէր աշխատում, հիմնական աշխատանք չկար ձեռքը, տարի 5 ամիսա, որ մեզ հետ չի ապրում։ Իրեն ասում էի աշխատի, որ կարողանան գոնե երեխեքին ինչ-որ բանով հասցնենք, բան ինքը չէր բանանում։ Ասում էր մի պարտադրի, որ աշխատանք լինի, կաշխատեմ, գալիս է երեխեքին տենում, ագնում, ապանչնում, ասելու, բայց դե որ դատար ձեռով գալիս ես ու ապրում։ Շաբաթներ առաջ էլ գերեզմանոցի սեփականատերը հայտնել է, որ տարածքը վաճառում է, և առաջարկել մնակվելու նոր տեղ փնտրելու տեղափոխվել։ Ալինան փաստի առաջ է կանգնել ու կորցրել քունը։ Մեզ ժամանակ ա տվել, որ դոմիկը տեղափոխենք, բոլոր տեղերը դիմել եմ, էլ ինձ չի, որ նստել եմ ու պահանջել եմ, որտեղ դիմում եմ, ասում են աճուրդային ա, քաղաքապետարան էլ դիմել է, ասում են արդեն այն թափում գրանցում ունես, ոնց որ սաղ դիմումներս գալիս այն թափի գյուղապետի մոտ։ Այդ մարդն էլ ասում է, եթե ես ունենամ 100 քառակուսի, որ բնակելի տեղ լինի, հա, որ կարողանաս լույսը, ջուրը, երեխեք են ապրում, հո, ես իմիս չի, կտրամադրեմ, կմնաս, բայց որ հիմա չկա, նախկին գյուղապետը բոլոր հողատարածները վաճառել է։ Ընտանիքը գոյատևում է ամիսը 35,000 դրամ նպաստով։ Նեղսրտում են միայն օրեցօր ավելացող պարտքերից, թե մայրը, թե երեխաները ապագայից մեծ ակնկալիքներ չունեն։ Ընդհանրապես երազում են փոքրիկ հողակտոր ունենալ այն թափում կամ հարակից որևէ գյուղում, որ մշտապես հաստատվեն և հանգիստ խղճով ապրեն։ Հիմա խանութներին ենքան պարկ է, մեր ես լույսը դիմացի շինանութից ա միացրած, հունվար ամսից մինչև հիմա լույսի գումար չեմ տվել, 25,000 այս ամիսներ հետը, 75,000 մի խանութն են պարտք, 35,000 մի խանութին են պարտք, երկու խանութը իրար հետ, հետո այս որ վերահատվեցի դեկտեմբերին, մեկից մի 50,000 ստե գումար վերցրեցի, ընդհանուր որ հաշվում եմ մոտ 300,000 կազմում է պարտքս։ Մի փոքր հողակտոր տան, դոմիկս տեղադրեմ, իմ համար խիղճս հանգիստ ապրեմ, մի տեղ մտնեմ աշխատեմ, իմ երեխեքիս կարողանամ պահել։ Հավաքարարի աշխատանք է լինի, ես կանեմ մեծ սիրով։ Ճիշտն ասած, ամեն ամիս եկելա, ասենք, իր առևտուրը արելա, իր փարոսի սահմաններին, 35,000 սահմանը, 25,000-ի միջինը, ասենք ամսականով, հիմնական ամենակարևոր բաները, հաց, մակարոն,
ասենք իր շարալությունները երբ երեխան նայի ու չկարողանա առնել։ Երեխաներն ամիսներ առաջ Ալինային որոշ պահանջներ են ներկայացրել, բայց տեսնելով, որ մայրը վատառող չզսպել են ցանկությունները, բայց եւ այնպես սեպտեմբերի 1-ին ընթառաջ կրծեր դուստրը մորից կոշիկ է խնդրել, քանի որ ամաչում է հողաթափերով դպրոց գնալ, ավելին 4-րդ դասարանն առաջին դասանի հագուստով է գնալու։ Հետանում էի վզել, ինքը ասես չեմ կարող առնել, մեր մոտ ծախում էին, ես հետևի փողոցը, մաման ասես, որ չեմ կարող առնել։ Քանի՞ էր այդ հետանի դեր։ 10,000, 10,000 դրամեր։ Մտքիս մեջ այդ ընթացքում միշտ համակարգի չեմ ուզել, մամային չեմ ասել, որ չնեղվի, որտև ձեռք գումար չկա, որ առնի։ Սրանքը, որ մաշպել է, սրանք դեռ չեմ կարող եմ հագնել գնել դպրոց, միչեմ մայրիկս ինձի կոշիկ բան առնի։ Տատիկ պապիկներն ազգականները թեև մոռացել են երեխաների գոյության մասին, սակայն փոքրիկները կարոտում են։ Հեռախոս ունենալու մեծ ցանկություն ունեն, որ գոնե կարողանան հաղթահարել կարոտը ու վերջնականապես չոտարանան։ Ես ամենաշատը, որ մամայից հեռախոս էի ուզել, որ տատի զանգեի, պապիս, հորքուրներիս, հետները խոսայ։ Խաղալիքներից զրկված եւ նման պայմաններում մեծացող այս փոքրիկների մեջ այնքան լավատեսություն կար, որ մետաղի ջարդոնի վերածված մեքենաների գերեզմանոց իսկական խաղահրապարակի էին վերածել ու հպարտանում էին դրանով։ Սակայն տեղից տեղափոխվելու պատճառով ընկերներ չեն ունեցել ու ստիպված ընկերություն են անում տարածքի շների հետ։ Ի դեպ, փոքրիկ Սամվելը մարդկանց հետ այնքան չի շփվել, որ անծանոթ տեսնելիս թաքնվում է, սակայն մեզ հետ մտերմացավ եւ իր գործողություններով ներկայացրեց օրը։ Այնինչ ավագ որդին հպարտանում է, որ 14 տարեկանում արդեն առաջին գումարն է վաստակել և որոշ չափով թեթևացրել մոր հոգսը։ Ափսոսում է, որ աշխատանքը սեզոնային է եղել, զրկանքներին վերջ տալու համար դպրոցում լավ է սովորում և որոշել է զինվորական դառնալ։ Առաջին անգամ էի աշխատում, այդպես իմ աշխատավարձները առաջին, այդպես աշխատեցի, հավաքեցի, վերեցի, տվեցի մամայիս։ Հեսա դպրոցը պիտի ավարտեմ 9-րդ դասարանով, որ ընդունվեմ ռազմական դպրոցը, որ ծառայեմ, աշխատեմ, իմ մամային, քուրիկի, սապերիկի սպահեմ։ Իսկ գյուղապետարանում տեղեկացրեցին, որ Ալինան հոգատար մայր է, սակայն անգամ մեծ ցանկության դեպքում չեն կարող ընտանիքին տնակը տեղադրելու համար հողատարածք հատկացնել։ Տվյալ ընտանիքը 2011 թվականից փաստացի բնակվում է վագոն տնակում, ուրիշի հողի վրա։ Տվյալ անձն վաճառում է իր հողատարածքը, այնտեղ համայնքներ չունի հողակտոր, որ հատկացում անի տվյալ անձին։ Տարբերակներ ուրիշ համայնքներում հողակտորներ կան, թող դիմեն հողակտոր իրանց հատկացում անեն, այնտեղ ոչ դաժե 100 քառակուսի մետր հողակտոր չկա։ Նեղությունը այս երեխաներին ժամանակից շուտ և յուրովի էր հասունացրել։ Նրանք անիրականանալի երազանքներով չեն ապրում, գնահատում են եղածն ու գոհանում դրանով։ Սակայն դեռ տարիներ առաջ տնակի մասին երազող ընտանիքի փորձը հուշում է, որ առանց հիմքի կառուցված տանիքը տուն չի դառնա։ Տաթև Մեսրոպյան, Զորաբ Քարամյան, Հովանես Չափարյան, Սուրանկյուն։ Սուրանկյունը օգոստոսի 18-ի թողարկման անդրադարձել էր Կոտայքի մարզի Զովք գյուղի գոմերից մեկում բնակվող Սահակյանների ամխիթար վիճակին, որը լայն արձագանք էր գտել հեռուստադիտողների շրջանում։ Այս պահին Սահակյաններին կացարան հանդիսացող գոմերը վաճառվում են և նրանք հնարավոր է մնան առանց տանիքի։ Թողարկումից հետո այդ ընտանիքին կացարանով ապահովելու կոնկրետ առաջարկներ եղան։ Տարբերակներից մեկով մասնավորապես առաջարկվել է սահմանամերձ գյուղերից մեկում տուն և հողամաս գնել ու նվիրել։ Սակայն անգամ այս պայմաններում ընտանիքը մերժել է սահմանամերձ գյուղ տեղափոխվելու և նորմալ տնային պայմաններում ապրելու կոնկրետ առաջարկը, նշելով, որ գերադասում է ապրել և աշխատել Զովք գյուղում։ Սուրանկյան թողարկումներում շատ են քննադատել գործարարների նախկատների նկատմամբ, մասնավորապես անտարբերության և ագահության համար, սակայն այս անգամ պատկերն այլ է։ Գործարարը, որը համեստորեն չի հայտնել իր անունը, պատրաստակամություն է հայտնել օգնել աղքատ ընտանիքին, մարդավարի ապրելու համար տուն ու հողամաս նվիրել Հայաստանի սահմանամերձ գյուղում, բայց մերժվել է տակավին անհասկանալի պատճառներով։ Այս անգամ գործարարի վարքն իրոք բարի խոսքի և գովասանքի արժանի է, սակայն նրա մեկնած ձեռքը մնացել է օդում։ Իհարկե, յուրաքանչյուր մարդ ազատ տեղաշարժվելու և իրեն հարմար բնակավայր ընտրելու իրավունք ունի, սակայն այս դեպքում գործունենք իրականությունից կտրված, ինչ որտեղ նույնիսկ իրականությունը մերժող մոտեցման հետ։ Հավանաբար տևական ժամանակ աղքատության մեջ ապրելով նրանք հաշտվել են իրենց դառը ճակատագրի հետ, և նրանց թվում է, թե այն պեկել է նույնքան ցավոտ է լինելու, որքան իրենց ներկա վիճակը։
Աղքատության վախերն այնքան են խորացել այս ընտանիքի անդամների մեջ, որ նրանք վախենում են նույնիսկ տեղափոխվելուց, կարծելով թե նոր գյուղում ավելի վատ է լինելու։ Այսպիսի տխուր, ինչ որտեղ ողբերգական վիճակում է հայտնվել Սահակյանների ընտանիքը, սա նման այն առաքին, երբ խեղդվող հավատացյալը Աստծո օգնությանը սպասելիս մերժում էր կողքով անցնող երկու նավակների նետասփրկողակները ու խեղդվում։ Սա առաջին անգամն է, որ Սուրանկյանը չի հաջողվում ավարտին հասցնել անապահովին օգնելու նախաձեռնությունը, սակայն դա մեզ չի ուսատեսնում։ Մենք շարունակելու ենք ուշադրության կենտրոնում պահել հասարակության սոցիալական խնդիրները և հուսով ենք, որ բարեխիղճ գործարանները բացառիկ մերժման այս դեպքը չեն սարքի մատի փաթաթան։ Մեկ անգամ եւս շնորհակալություն ենք հայտնում նրանց, ովքեր ուշադրությամբ դիտում են Սուրանկյունը և իրենց անշահախնդիր օգնությունն են առաջարկում աղքատ համակարգացիներին։ Թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Աբովյանի Բուրակի հրապարակում չգիտես ինչու կանոններն այլ են։ Չեն կարա մի հատ բանաձևերենք ասենք, որ որտեղ է նույնն։ Այստեղ բնականաբար պետք է զիջել։ Պետք է փոքրիկ լուսավորներ դնել։ Հենց հիմա մեզ մոտ այդպիսի իրավիճակ է։ Ընդհանրապես հիմնական դες բաներից առաջանում։ Բաղրամյան պողոտայի հենց այն հատվածում ենք, որտեղ վթարային իրավիճակ է ստեղծվում։ Միանգամից արգելակում է, չի հասնում, հետևինը խփում է։ Վարդին մոլորեցնելու հետաքրքիր ձև է։ Ես վախում եմ այստեղ կմնեմ։ Գրիգոր լուսավորչի փողոցով անցնելիս նյարդայնանում է։ Ինչ են կանգնել եւ խանգարում։ Շատ չեն կանգնում արդեն։ Մի փողոցում թույլատրվում է միանգամից 4 գծից ձախ, այստեղ օրինակ միայն 1-ից։ Տեսեք, ինչքան երթևեկությունը խճճված է։ Այսպես մենք խնդրեմ ենք ունենում։ Երկրորդ անգամ այս ճանապարհով հաստատ չենք անցնի։ Տեսեք։ Ոչ։ Արի ծանոթանանք, կյանք։ 10-ամիս տունիկ է տանում Նուբարաշենի գաղութ։ Ինքը Նիկա իրա ներկանում։ Վահեմ, որի անունը օդնոպլաստիկում Նիկա էր, ահա այս տրանսվիստիտն է։ Զանգեցած բան նվերուն եմ տալու։ 40,000 դրամ է ունեցել սեռական հարաբերության դիմաց վճարելու համար։ Ո՞վ է հետեն կուզի չի տվել։ Անհայտ սելի գիշերային թիթեռնիկը սպառնում է աշխատարով։ Իրան ընդհանրապես մատով չեն կպել։ Շանտաժով իրենցից հնարավորինս շատ գումար շորթել։ Դա տան ճիշտը կասեմ, ու ձեր տղաներին բաց կթողնեմ։ Երիտասարդներին փողոցում է հանդիպել փորձանքը։ Երկուսինան երեխեքն է տեսել։ Նիկա կոչեցելը հանգստանում է արտերկրում։ Զանգեմ կասեմ բրեկելեկին սպառնում եք։ Այս տրանսվիստիտը, որը նրան տեսնելու պես մի անգամից հեռացել Մեստեր հավաքվում են և լիզգանկաներ, և գոմիկներ։ Հայտնի է, որ ճանապարհային երթևեկության կանոնների պահպանմամբ նախնայում ենք ամենաթանկը մեր առողջությունը և հետո կսակի պարունակությունը։ Թեման, որին կանադառնամ, ծնվեց հազանգիրի արդյունքում։ Հետաքրքիրն այն է, որ զանգահարողները կարգապահ վարորդներն էին, որոնց համար տեսախցիկների և արագաչափերի առկայությունը գրեթե ոչինչ չի փոխել, քանի որ միշտ էլ խախտումներ չեն արել։ Եվ ուրեմն, որն է խնդիրը։ Նրանք բողոքում էին, որ մասնավորապես մայրաքաղաքի փողոցներում և մայրողիներում համապատասխան նշանների բացակայությունը նյարդայնացնում է, վտանգելով սեփական, ուղևորների ու երբեմն էլ հետիոտնի կյանքը։ Ահաբասիկ երկու օրինակ։ Առաջինը վերաբերում է Հալաբյան փողոցին, որը Արմենիա հեռուստաընկերության աշխատակիցներից շատերի ամենօրյա ուղին է։ Նրանք հաստատեն, որ ֆիզիկայի ինստիտուտի խաչմերուկից մինչև մարզահամերգային համալիրի խաչմերուկ շրջադարձի նշան չկա, իսկ այդ հատվածը մոտ 2.5 կիլոմետր է։ Կարգապահ վարորդները, չխնայելով ժամանակն ու միջոցները, շրջադարձի համար անցնում են այդ հեռավորությունը, իսկ իրենց օրենքից դուրս համարողները շրջադարձ են կատարում որտեղ պատահի, ստեղծելով վթարային իրավիճակ։ Կամ Բաղրամյան պողոտայում Երզնկյան փողոցի հատվածում շրջադարձի նշան թեև կա, բայց ստեղծվում է վթարային իրավիճակ։ Ել չեմ խոսում մայրաքաղաքի հրապարակների մասին, որտեղ առանց այն էլ խիտ երթևեկությունը ծանրաբեռնվում է սխալ նշանների պատճառով։ Հերմինե Բաղդասարյանը մի ամբողջ շաբաթ շրջել է ճանապարհային ոստիկանների և վարորդների հետ և ուսումնասիրել հատկապես այն փողոցներն ու խաչմերուկները, որտեղ վթարների պակաս չկա։ Ներկայացնում եմ նշան տեղադրելը կյանքից թանկ տեսանյութը։ Երևանում երթևեկելու կուլտուրան թեև հաճելիորեն փոխվել է, բայց այնուամենայնիվ խցանումներն ու վթարներն անպակաս են։ Վարորդների մեծ մասը սրանք հաճախ պայմանավորում են երթևեկության նշանների բացակայության կամ դրանց սխալ լինելով։ Օրինակ, շատերին է անհանգստացնում, թե ինչու որոշ փողոցներում շրջադարձի համար պետք է հավելյալ մի քանի կիլոմետր անցնել, փոխարենը կարելի է թույլատրող նշան ավելացնել, և այսպես սկսեցինք շրջայցը։ Եթե երթևեկության անվտանգությունը դա անհրաժեշտ է, ոչինչ։ Թող մի քիչ երկար լինի, 1-2 օր ավել։ Եթե խաչմերուկ կես մոտենում, ասես ասեմ, քես կարելի է ձախ մտնել։ Եվ չկա լրացուցիչ նշան հետադարձ արգելող, իսկ դու կարաս այդպես հետադարձ անես։
Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի ներկայացուցիչ Մկրտիչ Փիլտոյանը մեքենա վարելու երկար տարիների փորձ ու մայրաքաղաքի երթևեկության կազմակերպման վերաբերյալ սեփական կարծիքն ունի։ Դրա հետ ավելի շատ համաձայն են վարորդները։ Մենք երթևեկության հայեցակարգ չունենք, մինչդեռ եվրոպական երկրներում, ասենք հրապարակային երթևեկի ժամանակ, գործում է մեկ սկզբունք, ինչը բավականին հեշտացնում է վարելը։ Հանրապետության հրապարակում երթևեկության իմաստով խնդիր չկա, իսկ ահա Աբովյանի պուրակի հրապարակում չգիտես ինչու կանոններն այլ են։ Երթևեկության այս ձևը հրապարակի ներս մտնողներին զիջելը մանավանդ, որ այնտեղ ժողովուրդը գնում են, հետյոթն անցում կա, և երբեմն այս մեքենաները կանգնում են նրանց հնարավորություն տալով շարժվել, սա լավագույն ձևն է, բայց պիտի ամբողջ տեղերում լինի մեկ սկզբունք, ոչ թե մեկ ուրիշ շրջանաձև երթևեկության հրապարակային երթևեկության ժամանակ լինի ուրիշ սկզբունք։ Չեն կարա մի հատ բանաձև դրանք ասենք, որոր տեղերը նույնն է, ճիշտ է կամ սխալ է, չէ՞։ Տվյալ բանին, տվյալ տեղը պիտի ուսումնասիրվի, թե նոր որոշի կարելի է աշխատի, թե չի աշխատի։ Անցնում ենք վարորդների համար անտանելի, իսկ հետի օդնի համար բավականին հարմար Թումանյան փողոցով։ Բարեբախտաբար օրվա այս ժամին ճանապարհը գերբեռնված չէ, այստեղ բնականաբար պետք է զիջել, այն էլ միանգամից մի քանի տեղ, ինչը նյարդայնացնում է վարորդներին։ Երեկոյան ժամին ես բոսայգի է, հրապարակն է, դեզ մարդիկ շատ են անցնում, հյուսային պողոտայի մուտքերն է երկու կողմից, որպեսզի բեռնաթափի, այսինքն քաղաքացիներ մի հոսքով չգնան շատ տեղերում, աշխատեն մի քանի հոսքերով բաժանվի և բեռնաթափի։ Անպայման պետք է փոքրիկ լուսաֆորներ դրվի կանաչ կարմիրի տարբերակով, ինչ որ մի պահ ժողովուրդը անցնի, ինչ որ մի պահ էլ անցնեն ավտոմեքենաները։ Մենք ունենք այդ Տերյան փողոցը, Տերյան Թումանյանը, ինքը Տերյանը նեղ փողոց է, հիմա պատկերացրեք այդ լուսացույց լինի և երեկոյան ձերածած պիկ ժամերին մենք ահավոր խցանում կունենանք մինչև Սարատնովա։ Զիջելն իր հերթին, փողոցներ կան, որտեղ օրինակ հետի օդնի անցման գծերը բավականին հեռու են, օրինակ այստեղ, Կանգառից մյուս մայթ անցնելու համար մարդը ստիպված է ոտքով երկար ճանապարհ անցնել, որոշ դեպքերում ուղակի հնարավոր չէ, բնականաբար ճանապարհները հետի օդնային անցումների վերածելը ճիշտ չէ, իսկ գուցե ավելի ճիշտ է կանգառները մոտեցնել անցումներին, իհարկե անհասկանալի է, երբ անտեսվում է անցման քաղաքակիր ձևը։ Արգելի քաղաքացիներ, կա դիմասը վերգետնյա անցում, օգտվեք անցումներից։ Հետիոտն է, սկսել է չարաշահել իրավունքները, նա հիմա արդեն կարմիրի տակից էլ է մտնում խաչմերում, լուսաֆորի կարմիր նշանի տակ, և մի հատ էլ թարս նայում է վարորդին կամ նույնիսկ մտքի մեջ ու մի բան ասում։ Ձեր լույսը կարմիր է, ինչի՞ չեք ենթարկում։ Վթարների պակաս չի լինում խաչմերուկներում, հատկապես երբ միաժամանակ կանանչ լույս է և վարորդի, և հետիոտնի համար, հենց հիմա մեզ մոտ այդպիսի իրավիճակ է։ Նայեք մեր աչքը նաև հետիոտի կանաչն է։ Այս այսպիսի իրավիճակներում հնարավոր է, չէ, եթե վարորդը անկուշ լինի, դիմացնին հարվածի, երբ որ ինքը կանգնեց, դա կանգնեց, զիջեց, չէ, դու չես դեմ իրա դեմը հետիոտ կա, դու ասպես խի կանգնեց, կամ ընդունենք չես նկատել, կարող գնալ հետևից, այդ էլ վթարները հիմնական դես բաներից առաջանում, այսինքն դուս եկավ հետևի մեքենայի, վարորդը ինչա, ոչ զգո։ Բաղրամյան պողոտայի հենց այն հատվածում ենք, որտեղ գրեթե ամեն օր, եթե ոչ վթար, ապա վթարային իրավիճակ է ստեղծվում, պատճառը չարաբաստիկ հետադարձն է, որը այս բարդ ու ծանրաբեռնված երթևեկ ունեցող փողոցի համար բավականին վտանգավոր հատվածում է։ Չգիտես ինչի ինչ-որ մեկը մտածել է, որ այստեղ կարելի է շրջադարձ կատարել կամ ձախ թեքվել վերևից գալուց։ Ամբողջ երթևեկությունը պարալիզացվում է այս նշանների պատճառով, որպեսզի մեկ մեքենա անցնի։ Բաղրամյան փողոցով իջնելուց չունենք, հիմա վարորդի հետ հետադարձ կատարի, ստիպված մենք արել ենք հետադարձը այս հաջորդ երզենքյան Բաղրամյան խաչմերուկում, վարորդը գալիս է, չի իմանում, չի կողմնորոշում, իր ազգուշության հետևանքով գալիս է կամ միանգամից արգելակում է, չի հասնում, հետևինը խփում է, կամ հետիոտային անցումներ մարդը ուզում անցնի, չեն հասցնում, և այդ արագության տակ չեն կարում մեքենան մեքենային տիրապետել, ստիպված ստացվում արդեն կամ վթարա լինում, կամ վթարային սիտուացիա ստացվում։ Ահա ոչ պակաս կարևոր թերացում, որն իհարկե ճանապարհային ոստիկանության իրավասության տակ չէ, ուզում էինք կայանել Խորենացի փողոցում, տվյալ հատվածում կարմիր գծանշումներ թեև չկային, բայց որ կանգառը վճարովի էր, վկայում էր միայն հեռվում դրված ցուցանակը, վարորդին մոլորեցնելու հետաքրքիր ձև է։ Ես հիմա չգիտեմ կարելի է թե չէ, ես վախենում եմ այստեղ կանգնեմ։ Մկրտիչ Փիլթոյանը ասում է, որ ամեն անգամ Գրիգոր լուսավորչի փողոցով անցնելիս նյարդայնանում է, լուսացույցի կանաչը ուշ է վառվում դիմացից եկողների համար, թեև Աշոտ Սահակյանի տեսանկյունից ամեն ինչ ճիշտ է հաշվարկված։ Մեր լույսը կանաչ է, ոչ մի հետիոտն չկա, այստեղ աչքը փակ է, այս մեքենաները ինչի են կանգնել և խանգարում, տեսեք, մեքենաները կանգնած են, միշտեղ նրանք կարող էին հանգիստ ուղիղ գնալ, մեզ էլ ձախ գնալ արգելված է, ոչ մեկին չեն խանգարում, ասա անիմաս, չի՞։ Շատ չեն կանգնում անիմաս։ Չէ, որ մենք ունենք ընդերից այդ փողոցից բերնալ, դի տրանսպորտը դուզգա թե չէ,
Սա լայնա, այնտեղ նեղ է, բա պատկերացնու եք նեղի վրա, եթե կարճեն ինչքան կա, շատ մեքենաները այնտեղ երկար կան։ Անվերջ ազդանշանները վկայում են անհամբեր վարորդների ու Կոմիտասի փողոցի ծանրաբեռնված երթևեկության մասին։ Մի փողոցում թույլատրվում է միանգամից 4 գծից ձախ, այստեղ օրինակ միայն 1-ից։ Ինչու՞։ Տեսեք, ինչքան երթևեկությունը խճճված է այստեղ։ Լավ որ հանդիպեցինք։ Էն էլ հələ օրվա այս ժամը, բայց երբ ժամը։ Գոնե մի հատ կամ լրացուցիչ սեկցիա պիտի լիներ, կանաչի հետ կամ կարմիրի հետ։ Կամ ուրեմն պետք է այս շարքից էլ թույլատրվի մտնել։ Եթե ես հավասար մտնեմ ստեղից ձախ, ես գալու եմ մտնեմ այս փողոցի առաջի գոտի, որը խանգարելու են ստեղ սեկցիայով իջնող։ Նայ։ Դրամար չի կարա Բեռնատը, այսինքն մենք խնդրեմ ենք ունենում։ Աշխարում ընդունված, փորձարկված ու նաև հարմար ձև է, երբ աջ գնացող մեքենայի ճանապարհը բաց է, բայց պարզվում է ոչ մեզ մոտ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բոլոր կարմիրների տակ թույլատրվում է աջ գնալ։ Եվ նրանք բաժանայար գծով աչ գնացող իհարկե նա պիտի համոզվի, որ վտանգ չի սպառնում իրեն, եւ նոր գնա, եթե ոչ մեկին չի խանգարում։ Բայց բոլոր դեպքերում այդ գիծը, հոծ գիծը, խաչմերուկի մեջով գնում է աջ շարքը լրիվ իրեն տրամադրած։ Ոչ բոլոր տեղերում, տեղ կա, որ ճիշտ աշխատում է, տեղ կա, որ չի աշխատում։ Դա է կապված փողոցի լայնքից, այսինքն երկրորդական փողոցն ունենք սեկցիա, դարձա մտնում է մշտական կանաչ, մտնի գլխավոր փողոց։ Այնտեղ ունենք հետրտի անցում, արդեն ավտոմատ, սա գալիս է կանգնում է, կամ եղած, կամ չեղած այդ սեկցիայի միացած ու հաշվում։ Ստիպված էինք շրջանցել ճանապարհները ու մեր հեռուստաընկերություն հասնել երկրորդական փողոցով, բայց երկրորդ անգամ այս ճանապարհով հաստատ չենք անցնի։ Նախ Խաչմերուկում չկա ճանապարհային նշան, թեև հմուտ վարորդը նման իրավիճակներում գիտի ինչպես վարվել, բայց սկսնակի համար սա գուցե վթարի պատճառ դառնա։ Տեսեք, ոյ, ես խնդրում եմ այդ նորից ուշադրություն դարձնեք, որ ոչ մի ոչ նշան կա, ոչ զգուշացնող մի բան կա։ Սա արել են, որովհետև այս բնակիչները որոշել են, որ իրենց երեխաներին վտանգ է սպառնում հնարավոր խախտում անող մեքենայի վարորդը։ Տեսեք, դրված է։ Լավ, բայց ինչ իրավունքով։ Ամենաճիշտը թերևս երթևեկության կանոնները լավ իմանալն ու ղեկին զգոն լինելն է, բայց փաստորեն պետք է տիրապետել նաև յուրաքանչյուր խաչմերուկի, փողոցի և շրջապատույտի նրբություններին, որովհետև մեզ մոտ չկա երթևեկության մեկ ընդհանուր կանոն։ Հերմինե Բաղդասարյան, Հովհանես Չապարյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։ Օգոստոսի 27-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության և ոստիկանության Շենգավիթի բաժնի աշխատակիցները Բագրատունյաց, Արտաշիսյան, Աշակունյաց փողոցներից բռնկությամբ զբաղվելու կասկածանքով բերման են ենթարկել շուրջ 30 կնոջ և մի քանի տաքսու վարորդի, որոնք մարմնավաճառների համար հաճախորդ են ապահովել։ Միաժամանակ Շենգավիթում բացահայտվել է բռնկությամբ զբաղվելուն նպաստող երկու դեպք։ Արշակունյաց և Չեխովի փողոցների հյուրանոցների աշխատակիցները տևական ժամանակ իրենց համարները բարբերաբար տրամադրել են կանանց նպաստելով բռնկությամբ զբաղվելուն։ Ոստիկանության Շենգավիթի բաժին տարված 31 մարմնավաճառի վերաբերյալ կազմվել են վարչական արձանագրություններ, նրանց ուղարկել են մաշկավենարական դիսպանսեր ստուգման։ Shit! Հայաստանում հայուհիները չպետք է իրենց մարմինը վաճառեն։ Ցավոք սրտի ես այդ շարքերում եմ, բայց այսօրվանից այդ շարքերից դուրս եմ գալու։ Սիրելի հայուհիներ, հավաքարար եմ պահանջում 3000 դրամով, աշխատեք, ես վաղվանից աշխատելու եմ հացի փուրում։ Այն, ինչ լսեցինք Սուրանկյան 098 80 91 93 հեռախոսահամարով ազանգած երկու քաղաքացուց ցնցող էր։ Ազանգեր շատ ենք ստանում, բայց այդպիսին առաջին անգամ։ Զանգահարել էին հուսահատված երկու ծնող, որոնց որդիները քրեակատարողական հիմնարկներում են։ Գուցե դուք էլ հիշեք այն պատմությունը, երբ երկու երիտասարդ Ադնակլասնիկի կայքում ծանոթանում են աղջիկ ներկայացած մեկի հետ, պայմանավորվում են հանդիպել, ավելի ուշ պարզվում, որ իրականում գործ ունեն տրանսվեստիտի հետ։
Թե ինչ է լինում հետո, կպատմի Արմեն Աթալյանը։ Մինչ այդ նշեմ, որ ցնողներն առաջին Ասիանի վճիրը բողոքարկել են վերաքննիչ և պահանջում են արդարադատություն։ Չէին բացառում, որ տրանսվիստիտի արկածախնդրությունից այլ տուժածներ լինեն և նախաքննական մարմնին մեղադրում էին անսեռ Արդախին պաշտպանելու համար։ Ու քանի որ գործը վերաքննիչ դատարանում է, զերծ կմնանք երևույթին զգացմունքային գնահատական տալուց և տեսանյութում կառաջնորդվենք միայն փաստերով։ Մինչ այդ, խոսքս ուղում եմ սոցիալական ցանցերում գիշերող երիտասարդներին։ Այլասերվածությունը ներկայում տարածվում է ահագնացող տեմպերով և ամենահարմար հարթակը սոցիալական ցանցերն ու տարատեսակ կայքերն են։ Անսպարծանոթություններ, գրավիչ առաջարկներ, սիրոխոստովանություններ և այդ ամենի ավարտը հոգեկան խնդիրներ, ինքնասպանություններ, խեղված ճակատագրեր։ Ուսումնասիրության պարզվել է, որ վիրտուալ 10 ցանոթությունից միայն մեկն է ունենում երջանիկ ավարտ։ Խնդրանք հորդոր, ուշադիր լսեք ներկայացվող պատմության մանրամասները և դիմացինի սեռը պարզելուց հետո ցանոթություն ազդատեք։ Ներկայացնում եմ սեռս գաղտնիք թող մնա տեսանյութը։ Օդնոկլասիկի կայքն է, ինչքան մարդ է օրը ժամերով մնում այս կայքում, դե դա զարմանալի չէ։ Այս կայքի միջոցով կարելի է ձեռք բերել նոր ընկերներ, նոր ընկերուհիներ, ծանոթներ, մի բան է միայն վատ, չգիտես թե ով է քեզ հետ շփվում էկրանի հակառակ կողմից, ահա, նոր մարդ է կայքում, կարելի է նրան հաղորդագրություն գրել։ Ես ուզում ես ծանոթանանք, արի ծանոթանանք, կյանք։ Նման մի ծուղակում նույնիսկ քրեական քրոնիկոնում անցած տարի հայտնվել են երկու երիտասարդներ՝ Ռոբերտն ու Նարեկը։ Պատմության մանրամասները ներկայացնում է Նարեկի մայրը՝ Գոհար Գյոզալյանը, որն արդեն 10 ամիս տուլի կետանում Նուբարաշենի գաղութ, միակ զավակին, որին միայնակ է մեծացել։ Պատմում է, թե ոնց տղան ընկավ փորձանքի մեջ։ Տղայիս ընկերը ուրեմն ատնակերասինքով ծանոթանում է Վահե Սապարյանի հետ։ Ներկայացել որպես աղջիկ ու հրավիրել է իր տուն։ Ընտանեկան Նիկայրան։ Ինքը Նիկայրան ներկայանում։ Վահեն, որի անունը Օդնոկլասիկում Նիկա էր, ահա այս տրանսվիստիտն է։ Զանգեցած բան նվեր ունեմ տալու, ստրովաս էց քո ծանոթներից, հա։ Աստի լավայի։ Նրան հյուր գնացողը կայքի միջոցով ծանոթացած Ռոբերտն էր, որը 40,000 դրամ է ունեցել աղջիկը այս պարագայում Նիկային սեռական հարաբերության դիմաց վճարելու համար։ Եթե որտես մա տղայը, ասմա դուր գումարես, ասմա չէ, չեմ տալու։ Ու գարսային տղուսն ասմա Նարեկ, այսպես ասմա կա մեկը, որ տենց էլի գումարը հետ եմ ուզում վերցնեմ, չեմ կարում։ Թող հետ ենք ուզի չի տվե, դրանից հետո զորով ենք վերցրել ստիպելով։ Ֆորմատմենտուն ինքը զանգում անգեներին, ասմա ես հիմա զանգեմ գենես, կգան ձեզ ինչ տեղ ծախ դուրս չէ գա։ Տեսնելով, որ իրենց փողը այսպես ասած լավով չեն ստանա, դեռ մի բան էլ անհայտ սեռի գիշերային թիթեռնիկը սպառնում է հաշվահարդարով, տղաներն իրենց գումարը վերցրել էին զորով, բայց շտապելու ստարել էին պահանջվածից ավելին, մոտ 200,000 դրամ։ Տղաները դա չեն էլ հերքել։ Փոխարենը Նիկան ոստիկաններին ասել է, որ իրեն ծեծել են, կապկպել ու հափշտակել 1 միլիոն դրամ։ Իրան ընդհանրապես մատով չեն կպե ոչ մի ձևի, իր վրա ոչ մի դատական բժշկական քննությունը, ոչ մի հետք իր վրա չի եղել։ Այս ամենն ուներ մի նպատակ՝ շանտաժով իրենցից հնարավորինս շատ գումար շորթել, ասում է Տիկին Գոհարը։ Ինք ասեց, ինձ տվեք ամեն մեկը 500,000, ես ընդեղ դատանում ճիշտը կասեմ, ու ձեր տղաներին բասկետոն են, մենք իրա ուզած գումարը տվել ենք, բայց ինքն որից խաբեց մեզ, տոկոս մեջ վառում եմ, ես տոկոսին էլ պիտամ։ Դրանից հետո չնայած տուժողը դատարանում հայտարարել էր, որ մեղադրյալների ծնողներից ստացել է պահանջված գումարը, դատարանը շաբաթներ առաջ 19-ամյա Ռոբերտին և 21-ամյա Նարեկին դատապարտել է 6 տարվա ազատազրկման։ Ստեղ գրած է իրանց ուսմունքների մեջ, որ քննչականում ասեցին, որ ասեն, որ դու ինքը ոնց Նիկան ասում ա, դու կտենց քրեք, ձեր առած մեզ բան չի, իրա փողը կտակ մի բան է լավ է, ձեզ բաս կթողնեն։ Ու երեխեքը իրանց ուզածով գրել են, հետո երեխեքը որ տեսնեն խաբվել են, կանչել են փաստաբանի և քնիչին, Հարություն Բաղմանյանին, ասում են, որ մեզ խաբեցիք, ասեցիք, դուք սենց գրեք, մենք գրել ենք, մենք հիմա նստած ենք։ Այս պատմությունը գուցե այդքան ուշադրություն չգրավեր, եթե չպարզվեր, որ Նիկա անունով տրանսվիստիտի հետ կապված մի պատմություն էլ եղել է վերջերս, ինչի պատճառով էլի երկու երիտասարդ հայտնվել են Բերդում, նրանց դատը դեռ չի եղել, բայց պատմությունը գրեթե նույնն է, այս անգամ երիտասարդներին փողոցում է հանդիպել փորձանքը, պատմում են նրանց ծանոթներից մեկը։ Նիկան իր ընկերոջից, որ էլի աղջիկա դարեր, մոտեցան երեխեքին, երազությունան երեխեքն է տեսել դեռ հայեն բաց,
Պես մեր բուխոս բանանացում, որ ձելի գնացել են ոստիկանություն, բողոքել են, որպես ավազդական հարցակում երեխեքին ձերթակալ են։ Ինքը փող ուզեն, բայց նրան փող չեն տալ, եթե ծնողները փող չեն տալ, ասնամ մենք իրան փոխոտել չենք տա։ Նիկայի հետ կապել մեզ չհաջողվեց, նրա հեռախոսահամարը չէր պատասխանում։ Տիկին Գոհարը տեղեկացել է, որ Նիկա կոչեցելը հանգստանում է արտերկրում, գուցե հենց իր զոհերի փողերով։ Գնացին ասին, բա այդքան փողը տվեցինք, 800,000 փող տվեցինք քեզի, բան չի խաբեցիր մեզ։ Հա, հենց հիմա ասմա գնացեք, հիմա ես ասմա ծանոթ ոստիկաններն եմ, կասեմ, կզանգեմ, կասեմ, որ եկել եք ինձ սպառնում եք։ Երկիչ երկան Դավիթ Համալյանը միշտ փորձել է արհամարել ու չնկատել սոցիալական այդ շերտի ներկայացուցիչներին, բայց հիմա անհանգստացած է ներկա իրավիճակով։ Կարող է հաշվել, չգիտեմ, 1% մեկ փառք ասում, որ ավել չունենք, էլ 1%, 2% ա կամ քիչ ավել։ Գերի գույցը, բայց 3000 քանի հատ գեներային կազմակերպություններ կան, որ չգիտեմ ինչի, իրանց հետաքրքրությունը շատ է այդ մարդկանց պաշտպանել։ Գեներային կազմակերպությունները ժողով ջան, շոու բիզնես թող մտնեք, երկեք, վատ երկեք ջան, փող աշխատեք։ Ժամանակին արձագանքն ավելի դաժան գուցե լիներ, բայց դրա օգուտն այնքան էլ մեծ չէր։ Հիմա հասարակական մակարդակով է պայքարը ծավալվում։ Այն տարիներին, որ մեր ժողովը կար, այդ 92-3 թվին, մանավանդ տղերք էին զոհվում, որ շատ մեծ արժեք ունի։ Ու հանկարծ, եթե Երևանում հանդիպեին դեպի բան, հերը տնիստերից միջև սպանություն կարաշ ինչ-որ աջեր է դիվուծեց մեն կապայրում։ Համասեռամոլների հետ կապված հիմա էլ հաճախ անախորժ պատմություններ են լինում, հատկապես քաղաքապետարանի դիմացի այգում։ Երիկո այգու հատվածում ինչ-որ 2.5-ի հետ խնդիր էին ունեցել, ապտակել էին ու պրոբլեմ ունեցան, որ անցավ։ Նման իրավիճակներից մեր համակարգախացիներին զերծ պահելու համար վերջերս ազատամարտիկները դիմել էին քաղաքապետարան, կոչանելով լուծել այգու տրանսպիստիպների հարցը։ Նախաձեռնությանը միացել է նաև համահայկական ցնողական կոմիտեն։ Զաքյան փողոցի 2-ի ստար շենքերից ստորագրավակ կազմակերպեց 275 ստորագրությունով, այդ փաստը ուրեմն ճշտվեց։ Այն որ մանկական այգում տարբեր անձինք երեկոյան ժամերին այլասերվացան քարոս անբարոյ պահվածքներ ներկայացնում եւ բնակիչների քուննու հանգիստը խանգարում են։ Նախաձեռնության անդամները պահանջել են այգին ազատել տրանսվիստիտներից եւ սահմանել տուգանք նրանց համար, ովքեր հանրային վայրերում անբարոյ պահվածքը դերսեւորեն ու համասեռամոլություն կքարոզեն։ Կեցվածքով, այդ անբարոյ պահվածքով իրանք այդ երևույթը քարոզում են։ Քաղաքապետարանը պարտավոր է այդ հարցին արձագանքի եւ համապատասխան պատասխանատվությանն ենթարկի այն անձանց, ովքեր նման քարոզ եւ պահվածք են ցուցաբերում հանրային վայրերում։ Լավ կլինի, որ այգու համասեռամոլ մարմնավաճառներին հերացնելուց հետո պատկան մարմիններն ուշադրությունը կենտրոնացնեն նաեւ հանրային մյուս վայրերի վրա։ Մեր հեռուստադիտող նորերս ֆիքսել էր, թե ինչպես է օրը ցերեկով մանկական երկաթուղու հարակից տարածքում պատտվում կանացի ներքնազգեստով այս տրանսվիստիտը, որը նրան տեսնելու ես մի անգամից հեռացել էր։ Մեզտեղ հավաքվում են եւ լիզբանկաներ, եւ գոմիկներ, եւ 6 ցանցից 7 թիմ 8 հետ այդ սահմաներում 6-ից սկսած լինում են իրենց գործողությունները։ Իդեպ վերջին օրերին ոստիկանությունը շլջվեց է կատարել Երևանի որոշ հատվածներում ու հավաքել փողոցներում կանգնող մարմնավաճառներին։ Նախաձեռնությունն իհարկե խրախուսելի է, սակայն կարծում ենք չպետք է խտրականություն արվի։ Ինչ տարբերություն մարմնավաճառը կին է թե տղամարդ։ Արմեն Աթալյան, Զոհրաբ Քարեմյան, Հովհանես Չապարյան, Սուրանկյուն։ Մի հեռացեք, գովազդը կարճ է լինելու։ Բոլորս ենք մեղավոր, բացի իրենց։ Երկուսը 100 ու որդի են։ Ունեցանք 4 զոհ։ Չի բացառվում, որ հերթական դժբախտ պատահարը լինի։ Աշկողնի վրա փայ է ապել։ Աղբամաները շեշ ու դույա անում։ Բա համանները ուրա։ Դատարեցին գազի եւ վիզ վարելիքի արտահոսքը։ Փողոցը չթույլատրելի հատվածով Անտոն Հակոբյանը մահանում է։ Շումախերը դուրս է գալիս փորձից ու ճողոփրում։ Ուշացրու որ նկարում է։ Իա, մնա ժողովրդագիր գրեմ Շամշան Հասի։ Սասի դեմը ոստիկանական ջիպը կլղկոնձի տվեց։ Կանչում է Սևանը։ Որտե՞ղ է վարող, շարժումը կարագացել։ Ջրմուղի մեղքով կիսով չափ հայտնվում է գետնի տակ։ 69 թվին մի անգամ ասֆալտ են արեցրել։ Ու սկսվել է, թե վթար իրականում չի եղել։ Հա, գլուխն է թևնա։ Գիտելիքը եւ կրթությունը հասարակության զարգացման կարևոր պայմաններ են։ Կրթության շնորհիվ հասարակությունը գիտելիքները, ունակություններն ու ավանդույթներն ու արժեքները փոխանցում է մի սերնդից մյուսին։ Այդ փոխանցումը միշտ ունեցել է ծախսեր, դրանք ներկայացվում են որպես կրթության կազմակերպման ծախսեր։ Խնդիրը լուծվել է համայնքի կամ իշխանության, սովորողի կամ նրա հովանավորի աշխին։ Սակայն կրթությունը երբեք չի եղել բիզնես հետաքրքրության առարկա, եւ սխալ է պատկերացումը, թե կրթությունը երկարաժամկետ ներդրում է։
Հասարակության կուտակած գիտելիքները, ունակությունները, ավանդույթներն ու արժեքները փոխանցելը բացարձական շահախնդիր գործ է, եւ բարոյական չէ այն շահույթ հետապնդող գործունեության վերացելը, չէ՞ որ այդ դեպքում սովորողը իր հերթին կարող է գումարային հակընդդեմ պահանջ ներկայացնել։ Այդ պահանջի համաձայն, օրինակ, ոչ թե սովորողը պիտի վճարի կրթության համար, այլ սովորեցնողը սովորողին, որ վերջին համաձայնի ստանալ նախորդ ցերունների կուտակած գիտելիքներն ու արժեքները։ Իսկ եթե շատ հարկավոր է, որ սովորողը նախորդ ցերունների արժեքների կրողը դառնա, ապա բարի եղեք վճարել նրան այդ ծանրությունը կրելու և գալիք սերնդին փոխանցելու գործի համար։ Այս աներևակայելի պահանջը նույնքան ազնիվ է, որքան դպրոցական տետրերն ու գրքերը աշակերտի վրա հարկադրաբար իրացնելը, ինչպես նաև դրա մահավակի այլ խորամանկն արկները։ Երբ կրթությունը դառնում է բիզնես, այն դադարում է հասարակության զարգացման պայման լինելուց, իսկ գիտելիքը ճշմարտության ճամփան լուսավորելուց։ Դրանք դառնում են զարտապրանք, որոնք կարելի է գնել, ցուցադրել ու վաճառել, հետո նորից գնել ու ավելի թանկ վաճառել։ Իրականում կրթությունը մեծագույն արժեք է, սակայն այսօր դրա հանդեպ ձևավորվել է պաշտամունքային մոտեցում, որի շարքորեն օգտվում են չարչիները, դասագիրք և օժանդակ տետր վաճառելով ու ֆոնդի փողեր հավաքելով։ Կրթությունն ու գիտելիքը մարդուն առաքինի են պահում։ Այս իմաստով սեպտեմբերի 1-ը ամենակարևոր օրերից է մարդու և նրա երեխայի համար։ Սուրանկյունը սրտան շնորհավորում է բոլոր աշակերտներին և ուսանողներին սեպտեմբերի 1-ի արդիվ։ Թող ձեր գիտելիքի և ուսման ծարավը երբեք չհագենա։ Շնորհավորում ենք նաև ուսուցիչներին և դասախոսներին։ Թող ձեր աշակերտներն ու ուսանողները իրենց գիտական ձեռքբերումներում գերազանցեն ձեզ։ Կրթության խնդիրներն է անդրադարձել նաև Գևորգ Եմինտերյանը հերթական պամֆլետում։ Այն վերնագրել ենք՝ «Գիտելիքը ուժ է, ուժը գիտելիք»։ Այսօր սեպտեմբերի 1-ն է, ձևի հաղթանակի օրը բովանդակության հանդեպ։ Գաղտնիք չէ, որ հայերս ձևը միշտ նախընտրում են բովանդակությունից, ու ասենք, հարսանեկան շքեղարողությունը նախընտրելի է ընտանեկան ջերմընտանլորտից, ավտոմեքենայի գոլդ համարանիշները, ավտոմեքենայի տեխնիկական հնարավորություններից, ճոխ գերեզմանը որդիական սիրուց։ Սակայն միակ օրը, երբ ձևի հաղթանակը բովանդակության նկատմամբ կատարյալ է, կրթության միջազգային օրն է։ Ու եթե չհաշվենք այսօր առաջին դասարան ընդունվողներին, ում համար սա ծնվելուց հետո կյանքի առաջին լուրջ իրադարձությունն է, մնացած բոլորի համար այսօրը ձևի ու արտաքինի ամենազորության շքերթն է։ Եթե ասվածին հավելենք այն, որ սա ըստ էության միակ տոնն է մեր իրականության մեջ, որ խորոված ու խաշլամա չի ենթադրում, ապա մնում է միայն ձևը։ Պետք է ընդգծել, որ հենց սեպտեմբերի 1-ին է երևում աշակերտ ուսուցիչ հարաբերությունների ողջ ներդաշնակությունը։ Այսօրն է, որ որոշ ուսուցիչներ, որ անտարբեր են ոչ միայն իրենց աշակերտների գիտելիքների, այլև վարքի, աշխարհայացքի ու կյանքի իդեալների հանդեպ, ամենաերկարն են մտածում, թե ինչպես ֆենեն մազերը, ինչ որ հագնեն, ինչպես ցուցադրեն նոր հեռախոսը։ Ընդ որում, զավեշտալին այն է, որ նույն մտահոգությունն ունեն նաև աշակերտները, այ քեզ ներդաշնակություն։ Բայց չնայած դրան, միևնույն է, բոլորը բոլորից դժգոհ են ու իրար հազիվ են դիմանում. Աշակերտները ուսուցիչներին, ուսուցիչները աշակերտներին ու նախարարությանը, նախարարությունն էլ առաջին երկուսին։ Ու քանի որ աշակերտների իդեալները բացարձակ ոչ մի կապ չունեն կրթության կամ գիտելիքի հետ, պատգամավոր կրիմինալ գործարար, իսկ ուսուցիչները ևս ընդունում են այդ կանոնները՝ տուրք տալով անարդարությանը, կոռուպցիային, մասնավոր պարապելով, ծանոթ բարեկամով ընդառաջելով, ստացվում է, որ երկու կողմն էլ լուր համաձայնությամբ ընդունում է, որ ուսուցիչներն անհաջողակներ են, որ ի վերջո դարձել են ուսուցիչ։ Զարմանալի է, որ նման մթնոլորտում, որտեղ աշակերտներն իրար զարմացնում են, թե ում iPhone-ն է ավելի թանկ ու նորաձև, իսկ ուսուցչական կազմը, եթե չի մասնակցում այսպես կոչված սպառազինությունների մրցավազքին, ապա գոնե կլոր աչքերով ու անզոր հետևում այդ մրցակցությանը, կարելի ակնկալել, որ երեխան կգնա դպրոց ու ինչ-որ բան կսովորի, կամ թե կրթական ինչ-որ ճապոնական համակարգ մեզ կդարձնի ուսյալ։ Ու ստացվում է այնպես, որ իդեալ լինել ուսուցիչն արդեն չի կարող, գիտելիքն անիմաստ է, քանի որ կյանքի իդեալներում դա բացակայում է։ Բացի դրանից, եթե մասնավոր պարապում ես ուսուցչիդ հետ, կարող ես չանհանգստանալ, իսկ եթե չես պարապում, ոչ մի գիտելիք քեզ չի փրկի մանկավարժական հետապնդումից։ Ու եթե հանկարծ պետք է քննություն հանձնել, ապա էլի կարիք չկա սովորելու, քանի որ դրա համար կրկնուսույցն էր գոյություն ունեն, ու մնում է տարեկիցների հետ հարաբերությունը, պետական մի քանի անկարևոր փաստաթղթերի լրացումը և ամենակարևորը, մնում է միայն ձևը։ Համբերություն մեզ, շնորհավոր առաջին դասարանցիների և ծաղկավաճառների ու վարսավիրների տոնը, քանի որ միայն նրանք են այդ օրը ի սրտե ուրախ։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։ Անցած թողարկմանը խոսեցի մեր որոշ վայ չինովնիկների ամենաթողության և անտարբերության պատճառով ստեղծվող վիճակների և դժբախտ դեպքերի մասին։ Ի դեպ, երբ նշում ենք չինովնիկի անունը, հաջորդ օրը զանգարում և չունեցած պատիվն է պահանջում, նշում, որ մեղավորություն չունի, որ գույները խտացրած են ներկայացնում և այսպես շարունակ։ Մի խոսքով, ինչպես ասել եմ, հաջողության դափնիներն իրենցն են, անհաջողությունները ուրիշներինը։
Չգիտեմ, ում վրա են փորձելու բարդել Կոտայքի մարզպետարանի ու Զովուն ու գյուղի ղեկավարները օգոստոսի 25-ին տեղի ունեցածի մեղքը, բայց դա կարևոր չէ. 76-ամյա Խաչիկ Մարտիրոսյանի դին դուրս են բերել գյուղի դպրոցի մերձակա մոտ 15 մետր խորությամբ ձորից. Պատկան մարմինները ահապաղել են վտանգավոր վայրում անվտանգության պատ կառուցել և դժբախտությունը չուշացավ։ Ու հիմա ճիշտ կլինի, եթե միմյանց մեղադրելու փոխարեն կառուցեն այդ չարաբաստիկ պատը, այլապես դժբախտ դեպքերի պակաս չի զգացվի։ Օգոստոսի 24-ին Կոտայքի մարզում RAV4-ի մասնակցությամբ աղմկահարույց վթար է տեղի ունեցել։ Երևան-Սևան մայրուղի 31-րդ կիլոմետրին դեպի Երևան ընթանալիս մեքենան դուրս է գալիս երթևեկելի գոտուց, բախվում կամրջի երկաթե արգելապատնեշներին և մոտ 30 մետր գլխի վայր շրջվելով հայտնվում կամրջի տակ։ Ինչ կա այստեղ արտարուց և ինչու պետք է աղմուկ բարձրանար։ Կարծեն սոցիալական ցանցերի ծանտեղյակ մեր հեռուստադիտողները նկատի ունենալով փաստը, որ այս կարգի վթարների մասին հաճախակի են լսում։ Հետաքրքիրն այն է, որ հենց այդ պահին նշված հատվածով անցնելիս է լինում ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, որը ուղեկցողների հետ օգնում է վիրավորներին մեքենայից դուրս բերել։ Հենց այդ հանգամանքն է տարատեսակ խոսակցությունների առիթ դարձել։ Անգամ հրապարակումներ եղան, թե նման վթար չի եղել, այն հորինել են ոստիկանապետի իմիջը գունազարդելու համար։ Կշրջանցենք անհետ խոսակցությունները, քանի որ վթարի կադրերը քիչ են շամշանը կներկայացնի։ Պարզապես որոշեցինք փոքրիկ հետաքննություն անցկացնել և այնուամենայնիվ պարզել, ոստիկանապետը արդյոք եղել է դեպքի վայրում և օգնել տուժածներին։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը, դժբախտ պատահարներն ու ավտովթարները Գագիկ Շամչյանի հավանականը ակնհայտ տեսանյութում։ Սուրանկյունը բազմիցս անդրադարձել է վերելակների խնդրին ու ամեն անգամ, երբ փրկարարները վերելակների հորաններից դուրս են բերում մահացածների դիեր, պատկան մարմինները ջայլամի կեսված կընդունելով դեպքի վայրը միննեն սառը հայացք են ընդունում, կարծես իրենք դրա հետ կապ չունեն ու երբ հարց ես տալիս, պարզվում է, որ բոլորս ենք մեղավոր բացի իրենցից։ Հետաքրքիր է, դժբախտ այս դեպքի համար ով է պատասխանատվություն կրելու։ Երկու ժամից ավելի պահանջվեց մինչև փրկարարները Իսահակյան 37 շենքի առաջին մուտքի վերելակի հորանից դուրս բերեցին նույն շենքի 8-րդ հարկի բնակիչ 60-ամյա Համայակ Ավաքյանի դին։ Մինչ շտաբոգնության բրիգադը կտեղափոխեր դիակը, հարևանները պատմում էին, որ մահացածին հայտնաբերել է մանտյորը։ Բնակիչները գիշերը ահազանգել էին նրան լիֆտի անսարքության համար, ու արդեն առավոտյան, երբ վարպետը փորձում է ճշտել անսարքության պատճառը, հայտնաբերում է դին։ Այսքանից հետո հարևանները արդարացիորեն բարձրաձայնում էին, թե ստացվում է, որ լիֆտի համար փողը մուծում ենք, որ արագ հայտնվենք հանդերձյալ աշխարհում։ Դին տանելուց հետո ժամանեցին համապատասխան կառույցների ներկայացուցիչները, որոնք հրաժարվեցին որևէ տեղեկություն տալ դեպքի վերաբերյալ, նշելով, թե ձեզ հուզող հարցերի պատասխանները կտանք փորձաքննությունից հետո։ Արդեն պարզ է, թե փորձաքննությունից հետո ինչ են ասելու գյուլնաստատու հեքիաթ, որ դրա արդյունքում որևէ պաշտոնյա չհայտնվի հորանում։ Այն մարդ, այդ որ Կոտայքի մարզում շենք սինություններ են սարքում իրենց ահռելի պարիսներով, ձեր գործն է, բայց Կոտայքի մարզի չինովնիկներ, մի քիչ էլ մտածեք մտախ սերնդի և հասարակ գյուղացու անվտանգության մասին։ Այսօր գիտելիքների օրն է, բայց այս Կոտայքի մարզում մի հատ գիտուն մարդ չկա, որ վերջտա այս ամենաթողությանը։ Վաղը Զովունի գյուղի ծնողները իրենց երեխաներին ճանապարհելու են դպրոց, աչքների տակ ունենալով և ահա սրտներում պահած օրեր առաջ տեղի ունեցած ողբերգական դեպքը։ 3 ժամ պահանջվեց մինչև գյուղի բնակիչներով Դավիթ Հաշինի հրշեջ փրկարարներով մոտ 15 մետրանոց արեստական ձորից դուրս բերեցին 76-ամյա Խաչիկ Մարտիրոսյանի դին։ Տեսնում եք աղբանոցի վերածված այս ձորակը, որից մի քանի քայլ այն կողմ դպրոցն է։ Երբ փրկարարները դուրս էին բերում Մարտիրոսյանի դին, գյուղացիները զայրացած նշում են, որ եթե նշված հատվածը չպարսպապատվի, ապա չի բացառվում, որ հերթական դժբախտ պատահարը լինի։ Ինչու՞ չէ նաև ձորն ընկնեն երեխաները։ Ու հիմա գիտելիքի օրվա արդիվ ծնողների առաջ բոցաշունչ ելույթներ են ունենալու, թե նման դպրոց չես գտնի հանրապետության որևէ մարզում, որ երեխաները անվտանգ են։ Այ ժայռաբեկոր դառնակ դուք, ինչ ա ձեռքներդ քարի տակա, որ լայաղ չեք անում արեստական գոնը մի քանի սանտիմետրանոց անվտանգության պատճառ եք։ Հաստատ անելուց հետո օրշնանքի կարժանանակ, այլ ոչ թե ուշունցի։ Հետամուտ ենք լինելու, որ նշված հատվածում գոնը երեխաների անվտանգությունից ելնելով իրենց պարսպապատ սուղ միջոցներից գումար հատկացնեն հարց հրատապ լուծելու համար։ Ատամ ջան, հելեք վերը, աշկողնի վերա պայի ապեր, աշկողնի, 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 աշկ
Հիմա որ այս դեպքում էլ քաղաքապետ Տարոն Մարկարյանն ասի, թե Մերսեդեսի վարորդ սիրուն չէ, ճիշտ տանի։ Արարատի մարզի Գետազատ գյուղի բնակիչ 28-ամյա Վարամ Ավետիսյանը լրիվ ազարտի ընկած Արցախի փողոցում առավոտյան ժամը 7-ի սահմաններում Մերսեդեսով դուրս է գալիս պրոտիվ ու ժողովուրդ ջան, տեսնում եք, ոնց է ողջագրվում աղբամաններին։ Նենց, որ Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի իրար կողք շարած աղբամանները շեշ ու դույա անում, ամեն մեկը միտեղ։ Բահամանները ուր է։ Ում ինչ վթարի վայրում քնիչ Արմեն Ճանչապայնյանը գործողություններ էր կատարում, ազանգ ստացվեց, որ գետազացին ընկերուհու հետ Էրեբունի հիվանդանոցում դեբոշ է սարքել ու մի քանի մուշտի տվել բժիշկներին։ Ստիպված բժիշկները, տեսնելով, որ չեն կարողանում դրանց դեմ նառնել ու նրանք չեն հասկանում, որ իրենց արածը սիրուն չի, օգնության են կանչում Էրեբունու ոստիկաններին։ Եվ հիմա բժիշկները սրանց կեղեն, իսկ ոստիկանները կդեղեն։ Ավելի պարզ, ոստիկանությունում նյութեր են նախապատրաստում նրանց թույլ տված խուլիգանական արարքի համար։ Տղեր, կեսկոմ, կեսկոմ։ Այս տարի Սևան Մարտունի գետապ ավտոճանապարհի նշված հատվածում մի քանի ճանապարհատրանսպորտային պատահարներ են տեղ ունեցել, և սա միակ դեպքն է, որ բարեբախտաբար զոհեր և վիրավորներ չեղան։ Նորաշեն գյուղի այս ոլորանում բախվել են ՈՒԱԶ-ն ու 07-ը, ու երկուսն էլ կողաշրջվել են։ Սևանի թիվ 33 հրշեշտ փրկարարական ջոկատի աշխատակիցները կար ժամանակում մեքենաներից դադարեցրին գազի և դիզ վարելիքի արտահոսքը։ Իսկ ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 4-րդ վաշտի աշխատակիցները հրամանատար Սերգեյ Հակոբյանի գլխավորությամբ իրենց չափն ու ձևն արել ու սպասում էին մեքենաներից մեկի ապային։ Այս խելոքները չկային ու չկային, տեսնելով, որ մութն ընկնում է ու այս հայ-հայ հեքիաթը կկանչի, որ իրենք էլ գնան քնելու, ստիպված դեպքի վայր ժամանած ապայի ներկայացիչը զանգարեց իր կոլեգային ու պարզեց, որ դեռ 40 րոպե ուշանալու են, խոստացա, որ իր առած բոլոր կադրերը կտրամադրի։ Նոր միայն փրկարարները կարողացան երկու մեքենան դարձի բերել և դրանք տեղափոխվեցին ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք։ Երևանի մահաբեր փողոտաններից է համարվում նաև Թբիլիսան խճուղին, քանի որ շատ հետիոտներ չեն մտածում իրենց ճակատագրի մասին, որտեղից ուզում են անցնում են, թեպետ մեղքի իրենց բաժինն ունեն նաև վարորդները, որոնք շատ հաճախ գերազանցում են սահմանված արագությունը։ Օգոստոսի 29-ին 54-ամյա Արտաշես Հովսեփյանը օպելով վրա երթի ենթարկում նշված խճուղու բնակիչ 59-ամյա Միշա Հակոբյանին, վարորդը փախստի չի դիմում և փորձում է օգնություն ցուցաբերել, սակայն հարվածն այնքան ուժգին է լինում, որ փողոցը չթույլատրելի հատվածով անցնող Հակոբյանը մահանում է։ Ու մինչ դեպքի վայր ժամանած Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանին ու Արաբկիրի ոստիկանապետ Գրիշա Ամիրխանյանին ինչ որ սուտի ականատեսներ հայտնում են, թե վարորդը խփեց ու թռավ, դիակի մոտ թողնելով մեքենայի համարանիշը, չգիտեին, որ վարորդը օգնություն ցույց տալուց հետո մոտեցել է ճանապարհային ոստիկանին և խոստովանել, որ ինքն է վրայերթի հեղինակը, նաև մատնացույց է արել մեքենայի տեղը։ Ճիշտ կլինի առաջնորդվել միմիայն երթևեկության կանոնները պահպանելով, ինչը առաջին հերթին բխում է վարորդի և հետիոտնի շահից ու առողջությունից, թե չէ հակառակ պարագաներում նման ողբերգական դեպքերից հետո երկուստեք մեղադրանքներ են հնչում։ Ինչու եմ սա ասում, քանի որ քնիչ Արթուր Գասյանը գործը թողած դիակի կողքը կանգնած խնդրում ու հորդորում էր մի քանի քաղաքացիների, որ փողոցը չանցնեն նույն եղանակով, ինչ մահացածը։ Օգոստոսի 25-ին հաստատ չէր ասի, որ Կոմիտասի պողոտայում արշալույսները խաղաղեին։ Սա սուպերմարկետի մոտ մեքենաների Սոդոմ Գոմոր էր։ Կոկոնը տակացած աբովյանցի 37-ամյա Էդուարդ Սարգսյանը Ֆորդով շումախերություն անելով հարվածում է 77-ամյա ակադեմիկոս Եվգենի Հարությունյանի Մազդային։ Մազդան էլ իր հերթին բախվում է 36-ամյա Արտյոմ Թարզյանի X5-ին, ու մինչ Հարությունյան ու Թարզյանը շողուլի կգային, շումախերը դուրս է գալիս Ֆորդից ու ճողոպրում։ Դե ուրեմն անցենքում չես ու նկարվել։ Ուշացրու որ նկարում է։ Իա, մնմա ժողցագիր գրեմ ինչ անեմ։ Մի քիչ էլ խոսա, ձեռդ մի տնգի Լենինը չես։ Հիմա որ ասեմ, կասեք ասես, տո այ աբալովկա, տարիքիդ նայենք թե արարքիդ։ Այդ ուր էիր փախնում։ Չգիտես, որ գայի տղերքը ամեն ուրբաթ ֆիզկուլտի ժամ ունեն, ու հիմա 12 ցիլինդրանոց Պորշիներով Լյուբոյին կհասնեն, նույնիսկ ջամայկացի Հուսեյն Բոլտին։ Չնայած հետո հասկացա, թե խեր էս աբալովկան փախչում, քանի որ համ կոկոնն էր տակացրած, համ էլ պրավա չուներ, ուղիղի Բոլտերը լրիվ թափած։ Անգլիկ Թե նախպերես կոմ էլի։ Ու մինչ վթարի վայրում փրկարարները ճանապարհային ոստիկաններով թաստ ու չորն էին զատում, հավաքված ջայները, թե Շամշան հասի, Սասի դեմը ոստիկանական ջիպը կլխկոնձի տվեց, ու ականատես եղա, թե ինչպես էին թաղի ջայները փրկարարների հետ ջիպից դուրս բերում անօգնական ոստիկաններին։
Պարզեցի, որ ոստիկանական պատրուլը ապալովկու մասնակցությամբ դեպքի վրա շտապելիս խաշմերուկը կտրում է կարմիրի տակ ու հարվածում մեկ այլ ավտոմեքենայի։ Ու հետաքրքիրն այն էր, որ տուժած մեքենայի վարորդն ու ուղևորները ընկած միլիցեքին էին դուրս բերում։ Լրիվ կինո էր, Օսկարի արժանի։ Ու Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանն էլ չգիտեր ապալովկու մոտ մնար, թե իր կոլեգայի վիրավոր ջիպի մոտ։ Իդեպ, այս ջիպը մեր որոշ ոստիկանների նման պնդաճակատ էր։ Դարձի բերին իր խոտով հանգիս շարժվեց, ոնց որ տենց էլ պիտի լիներ։ Ձեփում է Սևանը, կանչում է Սևանը, թե քանի անգամ եմ այս երգը երգել ու քանի անգամ եմ երգելու չգիտեմ, քանի որ ցավոք Երևան Սևան մայրուղում վթարների պակաս չկար, չկա ու չի լինի։ Ու գիտեք ինչու, որովհետև ունենք լիքը ասֆարորդներ, որոնց համար մեքենա վարելը քարկտիկ խաղալ է։ Թար մորինակ, 22-ամյա Վրեժ Հարությունյանը Մերսեդեսով թևերը բացած սավառնում էր դեպի Սևան, բայց արծիվի արցանի մոտ նրա թրիչը կասեցվում է քար բարձած զիլի կողմից։ Միայն տեսակ զիլ վթար է սարքում Վրեժը, որ զիլից բարձած քարերն են թափվում։ Ու միշտ ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի երրորդ վաշտի աշխատակիցները, վաշտի հրամանատար Նիկողայոս Եղազարյանի գլխավորությամբ, հետաքրքրասեր քաղաքացիներին էին հեռացնում վթարի վայրից, նրա տեղակալ Երվանդ Ալեքսանյանը հիվանդանոց էր ճանապարհում 3 վիրավոր երիտասարդի ու վարորդին համոզում, որ գոնե հետազոտման նպատակով միանա ընկերներին։ Վերջինս սակայն անդրդվելի էր, բայց մի որոշ ժամանակ անց տեսնելով, որ շողուլի չի գալիս, ստիպված համաձայնեց։ Իդեպ վթարի պատճառը Մերսեդեսի վարորդի սահմանված արագության գերազանցումն էր, քանի որ ջայլները շտապում մեն Սևան։ Տեսես թաթան, որ երկում էր. Սարի թաղում, սարի թաղում, այս փոսերն ի նկատի ուներ։ Դժվար, սարի թաղի որոշ փողոսեր լրիվ պատուած են բնակիչների համար։ Չգիտես, կողքովդ անցնող ծանրակաշ մեքենան որ պայն կընկնի վրետ, ինչպես այս դեպքում։ Քարով բարձած բեռնատարը ջրմուղի մեղքով կիսով չափ հայտնվում է գետնի տակ, իսկ մի մասով էլ թինք տալիս կայանված BMW-ին։ Բարեբախտաբար զոհեր եւ վիրավորներ չունեցանք, բայց դեպքի վայր ժամանած ապայի գործակալը նենց մի ճառ ասեց, որ հավաքվածների մի մասը դիմեց Վալերանկայի օգնության, լապշա էր կախում հավաքվածների ականջներին։ Վեց ժամ պահանջվեց, մինչև ժամանեցին ջրմուղի պատասխանատուները, ու բնակիչների ուժերով ու նրանց հաշվին ջրմուղը փորձում էր փեսուն լավություն անել։ Այս դեպքում վթարված բեռնատարի ու BMW-ի վարորդներին հորդորելով, թե դուք ձեր ուժերով սարքեք ձեր մեքենաները, իսկ մենք տեսնենք, թե փոսի դեմը ոնց ենք առնելու։ Իսկ այս մարդաբոյ փոսերը երբ կլցվի, քանի ընտրությունից հետո, գիտի միայն Աստված։ 69 թվին մի անգամ ասֆալտ են արել սպեշ։ Այսինքն էս մի մարդաբոյ փոսերը էս տարիներա։ Մի ողջ շաբաթ ուղիները տանում էին օգոստոսի 25-ին Կոտայքի մարզում տեղի ունեցած ավտովթարի փաստով։ Վթարը արտարոշ չէր, RAV4-ը չայնի ոլորաներում կլխկոնձեր էր տվել ու կամրջից մի 30 մետր գլխիվայր ընկել ցած։ Բարեբախտաբար զոհեր չկային, սակայն առաջին տեղեկատվությունն այն էր, որ վիրավորներին օգնության ձեռ մեկնողներից էր նաև ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, որն այդ ժամին Սևանից վերադառնում էր Երևան։ Իմ ունեցած տեղեկություններով ոստիկանապետը անգամ ականատես է եղել վթարին, ու սկսվել է, թե վթար իրականում չի եղել, այդ ամենը շոու է, ավտոն բերել դրել են ու սենց մի քանի մարազմատիկ վարկածներ։ Շուտապույտ ապակինում ցանկանալով տուժածներին այժմ կներկայացնենք վիրավոր 29-ամյա Արշակ Ներսիսյանի մոր խոսքը դեպքի առնչությամբ։ Շատ ավնասվել տղան։ Հա, գլուխն ա, թևն ա, ջարդված։ Հիմա բժիշկներն ինչ են ասում, վիճակը։ Վիճակը ասում են, դե բավարար ա, բայց հələ որ կվերականգնի։ Ոնց ա փրկվել ինքը։ Փրկվել ա, այնտեղ ինչ որ մարդիկ են եղել, իրանք ինչ սթափել են, կորացել են, տենց եկել են, հանել են էլի մեքենայի տակից։ Իսկ դուք դեռ իրագիվ ընդհանրապես ընդ ոստիկանապետ եղել այդ իրանում էլ չէ։ Մենք լսել ենք, որ ինքն այդ պահին ինքը անցնելուց ա եղել, տեսել ա ու ինքն ա էլի հայտնել, որ կան փրկեն։ Հավելենք նաև, որ Արշակ Ներսիսյանը բուժումը ստանում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, իսկ 24-ամյա Լևոն Սարգսյանը Աբովյանի բժշկական կենտրոնում։ Հիմա այս կադրերը դիտելուց հետո խորհուրդ ամեն ինչի մեջ վատը տեսնողներին՝ մի վարվեք մարդկանց հետ այնպես, ինչպես չեք ուզենա ձեզ հետ վարվեն։
Շաբաթվա ամենաողբերգական դեպքը տեղի ունեցավ 2 օր առաջ Արագածոտի մարզում։ Երևան-Գյումրի ավտոճանապարհի 47-րդ կիլոմետրի հատվածում Շամիրան գյուղի խաչմերկում բախվում են Ford Transit-ն ու Opel Vectra-ն։ Այս պահին աշտարակի երշել փրկարարները ավտոմեքենայի միջից դուրս են բերում վարորդի դին։ Ողբերգական ավտովթարի հետևանքով ունեցան 4 զոհ։ 3-ին արդեն դուրս են բերել քաղաքացիների օգնությամբ, մյուսին էլ արդեն ինչպես տեսնում եք, 1 ժամից ավելի է փորձում են դուրս բերել։ Տես մեջքի ծուր, այնուհետև ու եկավ։ Հաշը դիրակ կա։ Մացածները համագյուղացիներ են, Շիրակի մարզի Խարաբերդ գյուղից։ 2-ը հայր ու որդի են, 1-ն էլ նույն գյուղի դպրոցի փոխտնօրենն է, մյուսն էլ գործազուրկ։ Ցավակցելով մացածների հարազատներին ու տեղականալով, որ հալալ քրտինկով աշխատող մարդիկ են, նշեմ, որ քնչական մարմինը աշխատում է նաև այն վարկածի ուղությամբ, որ վարորդը ղեկին քնել է։ Ափսոս։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը։ Մենք չենք սովորեցնում, թե ինչպիսին պետք է լինի մարդը, պարզապես հիշեցնում ենք մարդ լինել։ Կհանդիպենք սեպտեմբերի 8-ին, ժամը 22-ին, լույս և հոգու ջերմություն բոլորիս։